I thought it's better than a very make Araba-Dai-Kragan-Tian as un parti mais chier au Pahar. Tu es le troisième moment pour un mec que n'a de l'une, Michel Hima, Medaren, Edo Idran, Edo Yarechel Touria. Hima, il y a un livre qui dit que même là, il y a un appel de Sayan. Ուրեմն որպես իմ մեր քիչ մանուին արակածներու համար կենսակության մասին մի չխոսին, գիտեք չէ, Աբելյասայանի գյանքը ավելի քան ծանոթ է, բայց ոչ բոլորովին ծանոթ, ինչ-որ է, բայց ուրեմն 1905-ը մինչև 1903 Փարիզ գալու։ Եվ այդ շրջանին է որ կսկսի քրել պատմապատներ, Արցախ բանակցություններ, առաջին վեպը, որ կոչվի Սպասման սրահին մեջ, Սպասման սրահին մեջ, տարածալ վեպը, որ կդպի բոլիս 1903-ին փայտ թերթի մեջ, ծաղիկի մեջ, միայն այս տարի լույս տեսավ առանցին հադորով բոլիս Սպասման սրահին մեջ, մորցապելելու հետս, և ուրեմն որը 120 շնոց հադոր մնե և որգը վերապերի զուտ ֆրանսական մտնոլոր դիմա, այսինքն ինչ-որ մատերնիտեի կյանքի, որ տեպքեր դեղի գունենան հավանապար 1901 և որ ինքալ Սաբելը երեխա աղջիկ մը միտ ունենա Սոֆի և հավանապար այդ փորձարությունը ինքը ունեցած է ֆրանսայի մատերնիտեի մատենիտերեր երկարթարով։ Եվ որան այդ վեպը չէ որ բիդի անենք, ադիկա իր առաջին վեպը մենք, որ կարծեմ նիս կրանքրած է կանքրել, հետո թարգմանած է հայերենի, մենք չապազան շատ տրանսապանություն գա, տրանս իր սպասման սրահին մեջը չէ, որդը անիկա սկիսպն է իր վեպերու շարքին, առաջին բզդիկ վեպեր են երկրուզեք, 100-120 մեջ, և Սաբել ընդարապես այդ չապը պիտի պահել, երբ որ երկար վեպեր պիտի կրել հետո, առհասարակ այդտեղ ինքը խնդիրներ ունի, ուրեմն ես պիտի առնեմ այսօր իր ամենենք ծանոտ վեպեր են մեկը, որը գոչվուրը, մենք այդ շրջանի վեպերը նրած ենք նաև շնորքով մարդիրը, չէ, երկու դարի առաջ վեպի պատմության արիտով շնորքով մարդիկը ըրիկ, ուրեմն ադիկը երկրորդ վեպեր են մեկն է, հիմա պիտի ունենք գերդ հանճարներ, ասել են Նեֆո Չենի, ուրեմն այդ վեպը Քիրքով լույս տեսած է 1910-ին և ունի իպր սուտիտղը ենտա խորակիր վեպ տեղական գյանք է 178-ը էչ և վեպը ծոնված է Արդաշուս Արդաշես Հարությունյանին, ինչպես որ ձեզի դված ֆոտոկոպիս սկիս պգա, ադիկա իր ծոնն է, ծոն գսենգալով դենտկասը, և որը նույն ադեն երկար տեկտ մնեն, ադոր բիդի բերատարնում, ուրեմ վեպը կիտց է վինդաս Հայց անգե առաջ լույս տեսած է արևելյան մամուլ շապատատերտի մեջ, արևելյան մամուլ ուրեման պրես օրյանտալ, որ գը լույս կտեսներ իզմիր, ասի շապատատերտ մներ, որ շատ հիմ 78-ական թվականներ են, լույս կտեսներ իզմիր և դեպետ մինչև 1909-ը հրադարագիչներ Մատեոս Մամուրյան,
Հետո որտին քիչ մշակունակեց, բայց 1900-ին դեցավ։ Ուրեմն ալվելյա մամուլին մեջ լույս կտեսնե մաս առ մաս։ Բայց անշուշտ բավական անգանոն գերբով։ Բավական անգանոն գերբով եւ այդօր ամառ ուրեմն կսկսի դպիլ հուլիս 1905-ը։ Մինչև 1907-ը։ Ուրեմն երկու տարի կդեպե եւ մաս առ մաս նույնիսկ 1907-ին վերջավորություն չդրված։ Հետևաբար 1910-ին հադորի ծերինդան երկոլուս կսկսվեց։ Դե այլադեն ամբողջը։ Ուրեմն Վեբը սկիզբեն հետաքրքրություն կստեղծեն եւ շատ զորավոր հագաստություններ։ Մանաբան Իրան Չրաքյան Իբրահիմ հագաստություն։ Ուրեմն ասենք նաեւ որ այս վեբը երբեք նորեն դուրս չի եկած։ Ուրեմն գա չգա միայն 1910-ի վերահրատարակությունը հուսամ պիտի կարենան կատիկա վերահրատարակել քալտարի կմանալ։ Որովհետև իսկապես ճանաչելի է որ նորեն դպտ չլաս։ Ուրեմն ինքը ճանաչ է Արտաշես Հարությունյանի, որում հետ գնանցել Գորկով քրագան կոմպլիսիտե մոմը։ Քրագան մեծացություն, կամ ասենք քրագան բարեկամությունը, ինչպես որ գսեն։ Արտաշես Հարությունյանը ինքը կփնագեր ուրեմն ծնածեր 1873-ին։ Մալգարան գտնվեր պոլիսի եվրովական մասի մեջ եւ Ռոդոստոյին գողմեր։ Ինքը ուրեմն Արտաշես Հարությունյանը ծանոթ էր իր բանաստեղծություններով, մանավանդ քրագան հոդվածներով։ Ինքն է որ 1900-ի շուրջը մեջտեղ դտնենք հայ քրագան, իսկական հայ քրագանության խնդիրը, այսինքն ինչ որ ինքը գսե քաբարի քրագանություն։ Քաբարի քրագանության խնդիրը Արտաշես Հարությունյան ինքը գտնե, անշուշտ հայ փարը չի կորզած, երբ է կորզած է դոհմիկ փարը։ Իսկ կոդին, ժամանակի կոդին, դոհմիկ քրագանությունը։ Եվ ուրեմն ինքը ավելի ծանոթ է իր հոտվածներով կամ բանաստեղծություններով։ Ինքը 3 հատոր բանաստեղծություն դպարտել։ 1902-ին դպարտ է լքված քնար։ Լիր ապոդոնի։ Լքված քնար 1902-ին։ 1906-ին դպարտ է երգունք։ Երգունք ինչ ասել են։ Դու լա դոֆանտոմա։ Երգունք, երգնել։ Երկուկ։ Երկու տարին արմատ եք երկ։ Հետո վերջապես 12-ին, 1912-ին դպած է նոր քնար։ Կարևոր այն է, որ 1914-ին Արտաշես Հարությունյանը, որ շատ մոդեն ծանոթ էր նաև Հակոբ Պոշտակատին, կաշխատացի պոլիսի Մեհյան ամսաթերթին։ Կալտացը պիտի հատկացնեմ Մեյանին։ Ուրեմն 1906-ին Արտաշես Հարությունյանը հոտված մկրած է Ինդրայի ներաշխային մասին։ 1906-ին Բյուզանդիոն թերթ մգար, որա թերթ մներ, Բյուզանդիոնի մեջ կգրե հոտված ներաշխային մասին, որ գսեվոր հադորը նորություն է անշուշտ եւ մեր քրագանության մեջ իր արդարոցություններով եւ անհետեւություններով արդարոց էքսաֆիտը արդարոց այդ որ սովորական են դուրս է անհետեւ աբսուրդիտներով անիգա
Ուրեմն, բայց սոտվածը ընտարաբեկեսել, որ այդ սոտվածին ես սկսեմ քաղճ, ինչ ասել է։ Չէ։ Ոչ տակայո, ոչ տակ ոչ բախ։ Ուրեմն, մեր խաթավարությամբ կրած է, բայց հայտնի է, որ դպավորված է քիրքը։ Հիմա Արշակ Արտաշես Հարությունյանը դժբախ տպած սոտվածները միայն մեկ հրադարագություն է ածել Փարիզ։ Արցակ Էջեր եւ Կերտվածներ։ Փարիզ 1937-ը։ Այսիկա շատ մգա հայ նահատակ քրողներ։ 17-ը հադոր տեսած է Փարիզ եւ ուրեմն անոր հադորները մեկ Արցակ Էջեր, Փաժ Օփոս եւ Կերտվածներ։ Կերտվածները քիչ են, ավելի շատ արցակ գդողներ տրած են, որտեղ Արտաշես Հարությունյանը նույնիսկ եթե շատ լավ փառասերություն փառասերները շատ լավ գիտե, Բոդլեր, Վելեն եւ այլնից ճանաչած է անոն, չեմ գա ձեր գնանք Արտաշես Հարությունյանը նկատել հետաքրքրական փառասերից, չեմ ուզել մեծ փառասեր։ Ուրեմն ունի նաեւ նամակագրությունը Զաբել Եսայանին հետ։ Բայց այդ նամակագրությունը, որ այդ քիքի մեջ լույս պիտի դեսներ, Տշպախտապար լույս չէ դեսած, չենք գիտեր ուր է։ Եվ անշուշտ է, ավելի նույնքան հետաքրքրական բանը այն է, 1915-ին, երբ որ բոլոր հայ քրողները կցերպագալվին Բոլիս, Արտաշես Հարությունյանը կբախվդի երեք ամիս մոտավորապես, մինչև օգոստոս 18-ը։ Այդ շրջանին է, որ ուրեմն ինքը եւ Զաբելը միասին կբախվդին։ Եվ բայց Արտաշես Հարությունյանը կցերպագալվի Բոլիսը կցեր բախվդելու համար, եւ անշուշտ կցերպագալվի, կդանին Իզմիր եւ ուն կչարչարեն կմերնի։ Որ թվականին 10 օգոստոս 19-ը 15-ին 1915 օգոստոս 15-ին, ուրեմն ծերպագալվել են երկու օր վերջ, կդարձի Իզմիր, Իզմիրի մեջ բանդը կչարչարեն կմերում։ Մինչ այդ Եսայանը կպախի, չէ, ծերմը կգտնե պախելու համար Բուլգարիա։ Ուրեմն Եսայանը այդ շրջանի իր դյանքի մասին կրած է Բուլգարիա լույս տեսնող թերթիմը մեջ, որ կգոչվե Հայաստան։ Հայաստանի մեջ կսկսի գրել այս պատմությունը, թե ինչպես փոխած է եւ ինչպես ապրած է, բայց ոչ իր անունով, կգրե Վիկեն անունով, որտեղ կբախնան, որ Տագավին այն ազեն Բուլգարիան պատերազմի մեջ մտած չէ եւ թուրք լորդեսներ ամեն դեղել։ Ուրեմն բայց երբ որ Բուլգարիան պատերազմի մեջ կմտնե, նախ թերթը կգնա Տաթրի հրադարակվել է Հայաստանը, հետո անշուշտ Զաբելը չշարունակեր իր սկսած պատմությունը։ Եվ բայց ինը թե դասը թիվ գա, որու մեջ կպատմե այդ իր պատմությունը, բայց կպատմե միայն այն մասը, որ ինք անցուցած է Արտաշեսին հետ, բայց քիրքին մեջ Զաբելը կհայտնվի այր մարդու ծերին անունին դակ, փոխած է ամբողջ անուններն պոխած է, որպեսզի քիչ մա ուշադրությունը հերացնե իր մեջ։ Ուրեմն այդ պատմության մեջի այդ պատմությունը Զաբելին եւ Արտաշեսին պատմությունն է գտնվել, քիչ մա կամուֆլե եղած։ Ինչու կխոսեմ այս մասին, որովհետև Արտաշես Հարությունյանն եւ Զաբելը ունի սիկրական մեծապարեգամության մեծացություն, արդյոք ավելի հերու կացած էր այդ պարեգամական հարաբերությունը, դժվարեցել չենք գիտեր, անկարելի չէ։ Տերամուսնացած էր կամ թե ոչ Զաբելը։ Ստացած էր, չէ, սովորեց արդեն։ Բայց Թամասել չէ, Արտաշես Հարությունյան ամուտածած չէ։ Եվ հիմա չեմ գրնացեցի գարթալ Իդրային նամակը, դա նամակ ունի նման հարցերու մասին, ինչ կվերապերի Զաբելին։
այդ նամակը այդտեղ է։ Բայց չեմ դարգարտալ, որովհետև շատ ապելի նամակ մնա, ça Berlin. Թյուրին դին լալուն ուղղակի հա ուլալա Ինչ ասում ես։ Այո, այս երեք շտամպ նամակ մնա բորդ, գորում մասին ինչպես եկի, չես էս։ Ուրեմն այդ նամակը այդ նամակը երբեք չդեմ։ Ինդրայի քրինը Դիմա պիտի վերադառնամ։ Դիմա պիտի վերադառնամ այդ քամին։ Մի աճապարեք։ Բայց հա, ամիջապես որ հարցը կվերապերի սկացական բաներուն կամ ասենք անգոհինին, հետաքրքրությունը ավելի զարգանում է։ Բայց Ինդրայի ռոմը էլ շատ ժամանալի է այդ փարոյական փարոյական։ Ոչ, ոչ, փարոյական չէ։ Ինդրան, Ինդրան եւ Սապելի իրենքալ միացին չէ, իսիրար ճամծած են։ Եվ ինչ են դեռ պատտալը։ Այդ քարերը գտնել քայլուն են նա շուշտ։ Ուրեմն պետք է լա։ Այս նամակը, Ինդրան այդ նամակը քրած է 1905-ի օգոստոսին։ Եվ ինքը վրգած է ոչ Սապելին, այլ վրգած է իր մեծ բարեկամին, որ կոչվի Միքայել Գյուրջյան։ Միքայել Գյուրջյանը գաբրե Եգիպտոս։ Եվ ինքնան Գորիսեն փախած քրող մներ։ Միքայել Ջանը շատ մոտիկ հարաբեր գաբուներ Ինդրային հետ եւ պետք է ասել, որ Ինդրայեն կամ Չրաքյանեն մեծ հաստատնամակներում մեծ մասը Գյուրջյանին քրվածներն են։ Որոնք բահված են, որովհետեւ Գյուրջյանը Եգիպտոս Եգիպտոս էր։ Եվ ուրեմն Գյուրջյանը ինքը խնամքով ադոնք հավաքած հետո Հայաստան ղրգել գոպացե քրայալության արբեթի տանկարանը։ Շուրջ 1000 հետ չէ նամակներուն ամբողջությունը, որ մինչև հիմա չէ դրված։ Չդպեցին։ Այս նամակը երկու դեղ այս նամակի մասին կխոսվի, երկու հոգի, որոնք կրած են Չրաքյանի մասին, այս նամակի մասին կխոսվի, նույնիսկ երկու-երեք տողը մեջ բերեմ, բայց կսեն, որ ասիկա չեն կրնա դպել։ Հայերու մոտ գա ամոթի, սիրացում ապոր ես չեմ ասկնար։ Հայերու դաս ադահի ամցեր է, եվ ուրեմն, ճիշտ է որ ձաբերի մասին պաներ կսե, որ սովորապատ չեն ասե, ուրեմն, ինչու պայտ այս նամագը կրված է, ինչու այս նամագը կրված է, հիմա կիչ վերջադոր գիպա ասանենք, նախ արնենք Արդաշես Հարությունյանին և ուղղված այս տեքստ, չէ, որ կրված է Կիրքի Նսկիսը։ Որպես է հասկանում, թե այս Կիրքը այդ գերծ անջահներ ինչը սկել է, չէ, որտեղ անգա խորակիր մնե, որը ունի զենսատրիալ պաներ, Սուզան Պանդունեգը։ Ուրեմն, այդ երկու էջ է, այդ պանը, Եբորում մեջ ասկիս բագսա որ ես այս սիրկը կտոնեմ քեզի։ Այն ներքին համոզումով թե բարդական եմ այսպես ընել, որովհետև երևույթին այս սիրկին այս սիրկը կրազադեմ Արդաշես Հարությունյանը շատ կաչալերաձե որ ծապելը սիրկը կրե։ Հիմա երրորդ բարդությունը առնենք, երրորդ բանը թերևս չհաջողեցա այս քիրքը հասցնել այն կատարելության, որում կցանկայիք և կհուսայիք։ Ամեն պարակային կխնդրեմ, որ ընդունիք ձայն, ինչպես որ է, ինչպես որ է, քիրքը կդիկնակու մեջ կարևոր պամգա, մեր մտավորական կյանքին, մեկ որոշ ժամանակամիջոցին եւ մասնավոր հոգեգան վիճակներու արդահայտությունը, ա ասիկը ծաբել էսե ինչ է քիրքին ասենք գլխավոր մտահոգությունը, նե մեր մտավորական կյանքին, մեկ որոշ ժամանակամիջոցին եւ մասնավոր հոգեգան վիճակներու արդահայտությունը, փորձենք դառնալ l'expression d'une certaine période
de notre vie intellectuelle. Mais, Medavoragan, Kiankin, Mekvorosh, Jamanagab, ou la expression d'une certaine période de notre vie intellectuelle et des états spirituels, Masnabor, particuliers, spécifiques. Ou la Jamanagab, Michotsima, Medavoragan, Kiankin, Mek, ինչ պիտի ասենք, արդահայտությունը, արդահայտություն, պարշատ էլաստիկ պարմն է, բայց չի կորտած է կոր բատկերը, կորնանգուս էլ բատկերը, պարմը շատ պան չի պոխել, խնդրեն։ Հետո առան, որ եվ է հավակնության կրի արնված, կրի արնված թոնց Բայց ասանք, գիտեք, քիրքերում մեջ է հինակներ ասանք պաներ գրեմ, որպես նվազացցեն, վն իրենց պատասխանատությունը նվազեցնե։ Կխնդրեմ, եսչէ, նաև, որ ներողամիդը լալով անորդերություններում, ներողամիդը լա անորդերություններում, լ անգեղձը լալ ու բարձությամբ արնել իրեր, արնել իրեր ասի վրանսապարություն է։ Դպանդ լիշոտ ավեք սամպիսիտեց, ավելի կրիչին դարձ վրանսապարությունները շատ է։ Ուրեմն, բարձությամբ արնել իրերը և դիբարները, էլ է Հիրքին ընսկիսպեն կխոցի որ ասկացումի մմասին, որ գբերապերի իր հարապերության դիբարներուն ենց։ Ուրեմն կնանգսել դիբարներ գային։ Հաչորդ պարագրավը, հաչորդ պարտերություն ավելի սիգանգը ասոր բրաշեշտրութեն։ հանջարներ են ոմանք սիրած են, անև է, ուրեմն, սերտան դսե վոժենի ժլեզ է եմեն։ Ադելություն ասավ հասկնալ եգոր սերը բիտիկա։ Հիտեք, երկուկը իրարու, երկուկը իրարու, իչպես կսեն, լծորդ սկացում կտություն մեր շնչած են ինձի, մոտան սպիրը ընսերտեն պիտի է։ Իրենց անգայուն խրովված ու բղդոր հոգիները ինձի սիրելի ձարքեր ունեցած են երպեմը։ Պախվա ուրեմն լողդամը, բղդոր, թխուբրը, խրովված, նորեն թխուբլ է, բայտ բղդորը այդ բարակային պետք է տարգմանեն բղդորը նաև բրլանք ինչպես վլու այդ վլու է թխուբլը անգայուն անստավլ ավե պախվա պուր մոյ դե des replis qui m'étaient chers, Cyril. Aurait des raisons, il y a des jours, pour Irène Rokerov dans le Chouvats. Il y a eu des jours, Irène Huiserov au Rorvats, ou Irène Yeraznerov Yerazazen. Il y a eu des jours où j'ai souffert de leurs soucis. J'ai été horrorbats, percé de leurs espoirs. Irène Sierra-Znero, et j'ai rêvé avec leurs rêves. C'est-à-dire, j'ai rêvé leurs rêves. Oulam, Aester, c'est le bon. Un kernere, campare gammere. Complicité, me garde, Aismar, tout cet. Vomance. Zirenk, tchem desner, pendant tchnami, atchkerov.
je ne les vois pas avec les yeux des nuits. Aïe, un tagalag, mais au contraire, des sacs-mains rentagat raiko, avec une ardeur, avec une affection ardente que non, Dakmanel. Rentagat ardente. Raik, avec juste affection. Vraiment, c'est que Dakmanel, ardeur affective, mais que Dakmanel, affection ardente. Voir un match dans lequel hierpement tarnotium, tantôt amertume, hierpement sao, tantôt de la douleur, et tantôt il y a de la nostalgie. Attention, carotte para, que ne j'en a guère et renovnaye bagasse. Carotte. Il y a pour mes goûts, carotte, non, que c'est le mot qui vous manque. Manqué car en part, carotte. Un texte. Il y a un texte pavagon symptomatique. Symptomatique. Voilà. Zabelin harapel ou tuna, il t'y barnerounet boronkan kirkin match. Il y a un siga de nechanage, il y a un voroncet zabel, ou de vater, mais il y a un crone, un bor zabel, il y a un. Անունը դված է իր քեքին վերը, ուրեմն կրողն է, Զաբել Եսայանը, այս մարդիկը ճանձած է, և անոնք սիրած է, անոնց երազները աբրած է, հետո ինչպես որ գսե, անոնց հանդեպ հրայք ունեցած է, նույն արդեն թարնություն ինչ որ գնշանակ է, որ իր հարապերությունը այս մարդոց էտ, երկու պանունի, մեկ կողմ է այդ մարդիկը գան, իր ընգերներն էին, մյուս կողմ է անոնց էտ իր հարապերությունը ամբիգու, երդիվի հարապերություն մրեն, սերադելություն, Kirkin meç gâ, pamor inkaçtır çeser, gâ, inç vor gesenk satir, inç vor gesenk blam, satir, blam, ye baylan, ye barten, edakragane, oşagan, oşagan, gesebor, pamba, zabeli masin, ir eçin meç gese, kert hancar ner, satirin meç, satir, Fransalen parutun. Par qui d'arre l'élément concernant les mœurs, engagir ne pèse pas lourd. Quand il va être un jarner, car c'est génie, que Corzen peuvent dans des lieux étrangers. Vous revenez de Batmoution de Rigounena par les images. Ouraman, où il est Jaran Poutian, et avec leur héritage, ils portent que c'est les stigmates de leur héritage et de leur éducation tout au long du roman. Ou la baby en tartinage. Ah, c'est fait. Gertrand Jarner satirin match par qui d'arre engagé. Canivore, Aitan Jarner, le corzem, au darvaire rouvra. Ou Irent, Jaran Poutian, Tastia Gutian, stigmate, transferen partage. Ստիգմատները միայն գբարձեն վեպի ընտացքին մեջ։ Այս ստիգմատները որոր ճապով մողջագանի մտավիտ է, համար առաժեշտ պարքեր չեն պերել, պարքեր լեմը։ Եվ պարիզի ուսանողական գյանքի լման բատկերը չեն դար, ուշագանի պան ինչպես որ մատերնիտեի բարակային նրած է վրասական գյանքը, այս անգամ նգատի ունի վրասա պարիս հաստատված այն ուսանողները, որոնք կիշտ է շատ իրարուկը հանդիպին կաղթելը տանի կաղթեներուն մեջ։ Եվ ուրեման կներգայացնեն որոշ ճապով
լայի մարտիկը։ Որան այդ ժամանակամիջոցը որ մասին կխոսվե, այս դիբարներու ժամանակամիջոցն են։ Որ ժամանակամիջոցն են։ Քիքի մեջ չեսվա, քիքի մեջ թվական չի գա։ Մենք գնանք հասկնանք, օրինակ կհիշվի Աֆեր Դրեյֆուս։ Աֆեր Դրեյֆուսը վերջ եղած է։ Եվ մանավան այնտեղ գա Վահե Սահաբյան անունով գերծ հանջարմը, որը որոշ չափով նույն արիական է, այսինքն հայդասեմական է, անտիսեմիտ է, բայց խոսքով է միան։ Եվ ուրեմն այդ, ինչպես որ Ֆրանսայի մեջ այդ ժամանակ, ամբողջ Ֆրանսայի մտավորականությունը բաժնված էր երկու քիչ, անտիսեմիտներ և անհրաժարականները, ուրեմն այդ Սաբահյան Վահեն նույնպես անտիսեմիտ գերբարմն է, չես գիտեր ինչու անշուշտ, հայտնի է չէ, որտեղ մասնավոր պրոբլեմատիկ մը չի գա իրականության, բայց մոդայի մեջ է։ Եվ արդեն Վահե ուրեմն այդ Վահեն մեծ տերմնչունի դեպի մեջ։ Հիմա այս ուրեմն ինչ որ խորքի մեջ քիչ մոտ Փարիզ գտնվող հայ բոհեմն է, Նյութը, հայ բոհեմի կյանքն է, որը զարմանալի գերբով Եսայանը կտեղավորե, գիտեք, վեպին ըսկիս պտրած էր վեպ դեղական կյանքը, վեպը կդպվի Փարիզ, ապան մեր օգյուն, բոլիս, գարտացող կմտածե, որ դեղական կյանքը բոլիսի կյանքն է, չէ։ Ոչ, պետք է հասկնանք Փարիզի կյանքը, զարմանալի է այս բանը, դեղական Փարիզի գործածությունը, բայց անշուշտ, եթե մտածենք, որ Ձաբելի Եսայանի ծրագիրն է, ժամանակային միջոցիմը մտավորական կյանքին արտահայտությունը դալը, կհասկնանք, որ այդ ժամանակային միջոցի մտավորական կյանքը դեղի ունենա Փարիզ, բայց հետաքրքրի հայերը, ուրեմն դեղական կյանքը կվերաբերի հայ կյանքին։ Թատերապեմը ուրեմն Փարիզն է։ Եվ մանավանդ կնանգսել, որ կաթելական են դուր չեն գելել։ Սան Միշել և հիշադակեք, որ Կաֆե Մյուլեր։ Կաֆե Մյուլերը չեմ գիտեր, որ մեկ գարձեմ գրնա, անլալ, որ Կաֆե Մյուլեր մայա։ Մանավանդ պանի Սորբոնի փողոցը և հետո Լյուքսեմբուրգի պանը շրջապատը շատ նգարակրական մասեր չի գան, որոնք բարձավես փողոցներն անցնիլն է, որ դսեմ։ Ուրեմն, ինչպես ասի, եթե այս մարդիկը Ձաբելը ճանցած է, և իր ընկերներ եղած է, եթե զիրենք սիրած է, ասել է, որ վեպը հոմա ակլեմն է, և մեջը հայտնվողները, քիչ թե շատ գտերապերին մարդոց, որ ինք ճանցած է։ Հիմա այդ մարդիկը այդտեղ կան 6-7 հոգիներ։ Ուրեմն 6-7 հոգիներ, և անոնք անները գնակցել, որ վերբը գելղի դու պողտխեմն է։ Առաջինն է դաճատ Չարքյան, որը հիմնական դաճատ Չարքյան։ Հետո գա Սուրեն Սահակյան։ Ասանք, եթե ուզեք ծանք մշինեցեք, որպես անոնց հետոքովերը դանք անոնց իսկագամ պատմական գերխաները։ Ուրեմն, հետո գա ուրեմն Փարսեղ Սարկիսյանը, Փարսեղ Սարկիսյանը մեգարիչմն է, գա ուրեմն Վահե Սաբահյանը, Հրոնդ Մարտիկյանը, և կանի ադեր, ինգեղ, ինգեղ, պետք է վերցլլա,
ուրեմն հա մանուկը մանուկ մանուկը նո որը որը հետա որը բան է դնանցել որ գերտան ջարջե որքի մեջ գերտան ջարջե այդ դեպի մեջ կարևոր տեղ ունի ուրեմն մենք ունենք այդ տեղը վեց օքի որոնք են Կաջա Չաքրյանը անունն հայտնի է արդեն Տիրան Չրաքյան ուրեմն վեցը Տիրան Տերը Տիրան Չրաքյանը եղած է դաջար դաջան Չաքրյան Չաքրյան դոն Չաքրյան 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 ուրեմն Սուրեն Սահակյանը Քրաոք Սահակ Պարտևյանն է Հրանտ Մարտիկյանը Արշակ Չոբանյանը Ասոց մեր դուրս մյուսները շատ հստակ չեն որոնք են Արաչինը Չարաքյանը Տիրան Չրաքյան Ինդրա Հետո Սուրեն Սահակյան, Սուրեն Բարտևյան, հետո Հրանտ Բարտիկյան, ուրեմն Արշակ Չոբանյան, հա մորցածս, Անդոն Յարայան, մորցերը չէ, Անդոն Յարայան, որը Ադոն Յարջանյան Սիամանտո, Սիամանտոն է, Սամգին, Արդոն, ուրեմն, Անդոն Յարայան, Սիամանտոյին իսկական անունն էր Ադոն Յարջանյան, և անունը շատ հստակ է, չէ, Անդոնը, և Ադոնը, լարու աղբարի են, հետո, ուրեմն, մենք չորսագին իդանտիվիկացիոնը կրծանք, կարելի է, Մյուսները նգարիչ են, կամ ավելի եպիզոդիկ պաներ։ Հիմա գնեցնենք, որ այստեղ հոմո ակլեի պաներ է գան։ Ինչպես պոլոր հատկանիշներ, մանավան անունները կիչիք մը պոխված են, պետք է հիշեցն են իսկական անունները։ Որն է պարոր վրանց են հոմա անգլե։ Ակլե։ Այսինքն ինչ որ գծենք պագանավոր, պագանավոր վեմ։ Այսինքն պանալի ունեցով։ Բայց հիմա մեկ բագաս մգապայց, բատմողը անանուն է։ Եվ պետք է սել, որ գին չիգա այն իմաստով, որ այս իբահներուն մեջ Որնակ մեկը, որ զաբելին փոխանորդը լա, չի գա, զաբելին փոխանորդ գին չի գա, գին էր գան անշուշտ, երկու գին գա, մեկա դը մանուկ մգար ամեն է վերջը դվի, այդ մանուկին վրանսուացի ընգերույն է լույսը, երբ գա Սուրեն Սահակյանին ընգերույն, Սոֆի անունով, բայց երկու աղջիկները հաջելի ներկայություններ են։ Եվ երբեք անոնք չեն հասնիր այնտեղ, ուր ֆրանսահայ վեբերում մեջ ֆրանսացիկիներուն թերն է։ Ավելի եթե գրնանք գսել, բարդ պարեկամույներն են։ Եվ մասնավոր փամը չեն ավել ծմեր վեբին։ Բարդապես գրնանք մտածել, որ Սուրեն Սահակյանը ընգերույի մունե որ գոչվի ուրեմն Սոֆի չեմ գիտեր ինչ, որտև հայ չէ, արևելյան ռուս կամ հուլգար մնե, լույզը վրանսացի է, որ ընգերույին է մանուգին, եվ որ շատ պան են որտև մանուգը պիտի հիվանտանա, եվ ուրեմն անվոր շատ մոդեն Այս երկու գերբարները, ոդար գնոչ գերբարները պնալ ժղտագան ներկայություն չունի։ Պամը որ վրանսահայ բերում մեջ կսան դարի վերջ,
Polovin datper gdiella. Polovin datte problematika e po de pochvi gerbarner na de pochvin. Pedakragan gdiella usumati usum maner as ginevu yerebelu gerbin massin. 15-en araç yep 15-en verç. Uramın Web-ը ինչպես ասի ունի մոդավրայդ 7-ը, 6-7-ը, կրխաբոր, կրխաբոր բի չսենք դիբաղներ, որոնք Սիաբել եսայանգը կոչէ գերծ անջարներ, կայն որ ադոնք է։ Բիտի բերատարնամ թե ինչու և ինչ է այս կեղծը։ Որոմ էլ ինչ կա վեբի մեջ։ 14-ը լուխ ունի վեբը։ Եվ հիմնականը տաճատ ճարքյանն է, որում շուրջ տրված են բոլոր մյուս գերբարները, գերբար ֆիգուրը պերսոնաժ, գերբար գսենք, երբ որ Կիրքիմը մեր պերսոնաժն է, ուրեմն կա այս ճարքյանը, և անոր շուրջ տեղավորված են բոլոր մյուսները, և բոլորը գահանտիբին կաֆեներու մեջ, գամ մեկում սենյագին մեջ, քիչ անգամ Լյուքսեմբուրգի բարդեզին մեջ, գամ փողոցները, երբեմն իրարու գանտիվին փողոցներում մեջ, ինչպես որ երբ որ սաղիմը մեջ երբ որ մեջ նորմալ գեմբով գանտիվի այդ պաներում, այդ մարդոց, ուրեմն 14 կլուխ, կլխավորապար գետրոնացած տաճատ ճարքյանի անցին շուրջ։ Որոմ առաջին կլուխը գսկսի ինչպես որ գսեն իմ մեդյարես, ինչ ասել է իմ մեդյարես, վեբը գսկսի եպ որ արդեն դեպքերը սկսած է։ Որոմ հան եպ որ ծրվիճը տուրը գսարն է տաճատ ճարքյանի սենյակին, տուրը գսարն է և անոր գուդա նամակմը, նամակի մեջ չեք մգա, թրամ, և ճարքյանը ուրեմն ծրվիճին տալիք թրամ չունի, պտիկ թամմա չէ, պտիկ կումարմը և սե թրամ չունի, ուրեմն ադեղին գերերի, որ այս դաճատ ճարքյանը թրամ չունի, և ուրեմն իրեն նվեր է գարձե այդպես, Եվ ատի այդ ակրագան է, որով էդ հետո հասկնան ու գեգուկա, բայ բոհեմի դաճատ ճարքյանը ինքը եգած է բոլիսը, սկյուդարեն, տեղնու բոլոց ապերին ծանոտ է, ինտալ սկյուդարը ծիրլանը, բոլիս այս տղան չապազան ոժդված դու է, ուրեմն բոլիս 10-12 դարեգանին տբրոցը արդեն ձինք կնգադեն էքսեպցիոնել պացարիկ տղամը, կանի որ այդ տղան կրնարդ է երաժշություն կրել, թե նգարջություն ունել, և թե բանասերդություններ ունել, այսինքն ինչ որ գուսենք ընսուղթյու դու է, և իպր այդ ուսուտիչները ձինք կշպաց թվապանություն, շատման, դրակ, աղջիքներ թվապանությունը չեն սիրել, ուրաման ուսուտիչները գտեմ աչկը կոցեն, որդ է դղան շատոշ դվածը լանուն, գուզեն, որ իր ուզած արդեսներու ասպարեզին մեջ մեծ դիբարմը, լա և մարդիկ կհավադան դղան ալ այդպես շատ առատ դղան երաժշությունը բիտի ծկ է, երբ բիտի թարնա թե բի նգարջությունը, ուզելը նգարիչ, ուրեմն պայց նգարջու եկրորդ կլուխին մեջ, ուրեմն եկրորդ կլուխին մեջ զաբելը բատմողը, բատմասանը գխոսի, դղուն անցյալին մասին, մանավան բոլիսի շրջանագին մասին, թե ինչպես տբրոցի մեջ այդ տղան ավելորդ կերբով գշպացն է, եկա իրեն մեջ համոզումը գուտան, որ ինքը մետ մարդնակի է լատկան է, արդեն։ Ուրեմն, հոլդեղը գտեսնենք, որ տղան
նկարչությունն է բիլի ձկե։ Եվ բիլի է սկսի կրագանություն անել։ Ինչ աղգյումանով, որդը դղան ձույլ է։ Չի սիրեր աշխադիլ։ Եվ որ ենք գարտը, որ նկարչությունը, նկարչության մետ արհեն չի գա։ Արհես տա եպա դո մեկ է։ Եպա զգավար։ Ուրեմն երրորդ կլուխին մենք կտեսնենք, որ դղան որոշում արած է, որ մեկնի Փարիզ։ Փարիզ մեկնումի որպեսի, ուրեմն պատրաստվի։ Ուրեմն շոկե նավի մեջ, որ գետա գալիս են մինչև Մարսիլիա, շոկենավը գտնե և գահանտիվի այնտեղ իր ծանոթ բարեկամները մեջ, որ կոչվի Պարսեղ Սարգսյան։ Պարսեղ Սարգսյանը քիչ հայերակ կերպարն է։ Պարսեղ Սարգսյանը ինքը ուզեր նկարիչը լավ, բայց տրամական միջոցները չէ ունեցած, մեկը կաշխատի, հետո էլ կհետևի Բոլիսի քեղարվեստի վարժարանին, Լեկոլ դեզա Բոլիս։ Ուրեմն քիչման շատ աշխատած մեկն է, որ տրամալ հավաքած է, 150 ոսկի հավաքած է, ինչ որ պարագան գումար է, և այդ շահածով ուզեր երթալ Փարիզ և մտնել Բոզա։ Ուրեմն երկու դիպակները շատ տարբեր են, որովհետև դաջատը նա կրբանը ունի 200 ֆրանկ, այդ ժամանակվա բավական մեծ գումարը, բայց այդ տրամը իրեն դված է, ինքը չշահած։ Ուրեմն երրորդ այս գլուխի մեջ իրարուկը հանդիպին երկուքը, և այնտեղ կտեսնենք երկին հիմնական տարբերությունները, որոշչապով Պարսեղը կոնտրաստի դիմարմն է, և այդ օր չեմ գիտեր, որ իսկապան պերսոնաժով է դեպը, հայտնի չէ։ Բայց այդ շրջանին Փարիզի մեջ բավական թիվով նկարիչներ կային։ Գրնանք ասել, որ Պարսեղը միակ պերսոնաժն է, որ պիտի հաջողի վերջավորության գտեսնեն։ Չորրորդ գլուխի մեջ, ուրեմն նավուն վրա ենք, և պանը նավաբերը կուզե, որ պանը նկարիչներ են նկարիչը, քանի որ դաջատը նկարիչն է, չէ, Պարսեղը նկարիչն է, ուրեմն անի գա ճաշապանին, ճաշաթուղթին համար անպետ մկծել։ Եվ ուրեմն Պարսեղ Սարգսյանը չի կնար կծել, որովհետև Պարսեղ Սարգսյանը ինքը սյուր նատյուր կծել, այսինքն դափել անատյուր կծել, և ոչ երևակայությամբ։ Հոնդեղ են դաջադը գարմնե պանը, թողտը և ամջապես պամը կծել, շատ է դա ֆիքրական անշուրտ դե պամ մնեն, երևույթ մնեն, քանի որ դաջադը գերևի մեկը որ ծերկ ունի, ինչպես կսեն, շատ առակ կրնապան մահաճող ծնել, բայց իրական մի հետ կապ չունի, այսինքն իրականի, իրական պանը ստեղծելու, աշխատելու կարողությունը չունի։ Ուրեմն ասոնք երբուկը միրի ետան Փարիզ Մարսիլիա գիչն է, հինգերորդ կլուխին մեջ դաջադը գել է Փարիզ և անշուրջ սենյակ մորը հետնում, Ռումոնջ, այսկա ասվածը, Ռումոնջ, կրբանը 200 ֆրանկ և հաջորդ արդու կհայտնվի իր տասարան, իր ընգերները մեկը Մանուկը, որը կոչվի Մանուկ Միհրանյան։ Մանուկ Միհրանյանը գսեմ, որ անալ պերսոնաժ մգար, որ կոչվեր Վահրամ, որը մերած է նույնպես 1897-ին տոկախտ է, Մանուկը դա տոկախտ է բիդի մերնի։ Ուրեմն Մանուկը իր ընգերն է, բայց Մանուկին ծնողները, ծնողքը սինք խրգած է, որ արհեստմը ունենալ տրամպերով, արհեստմը, թայց հայրը գմերնի։ Եվ ուրեմն, կարի որ հայրը գմերնի Մանուկին, ծրամ չէ ստանարդում է, կամ այրը, և ուրեմն Մանուկը անութի է, և ինչպես կապրի, եթե ունգերները պան մտան,
եւ երբեմն ուրեմն գուդե եւ երբ եւ հաջող բուրա ընկերներն ուզեք կամ այդպես որ պիտի տրամ ուզե դաճատեն եւ որ ամոր սենյակի պանը պանտոգին սենյակի գուկա եւ գանտիբին տրամ ուզե դա սեֆրանկ ուզե որով եթե իսկապես շապատները իբե չէ ճաշա չէ գերա չէ ճաշա Աշուտած բոհեմի հայ դիբատներն ասել եմ բավական չար են։ Զինքը հրավիրեն կաֆեն, ապերիտիվի։ Ապերիտիվեն վերջը անշուշտ ճաշ չի գա։ Հետե պապար, երբ որ մանուգը դեղմը գգամ չեն միաստին ճաշ պանին տամը խմելու, ամենեն առաջ իրեն համար գատ կուզեր և խմիտ չուզեր։ Ուրեմն, մանուգի գերբարը տրաժիկ Pamani. Kichma pejetne la bohème Puccini operai ait hero vote hero sunere mega ait ashqad martiga volonk comme on tient Paris bes karaki mamek uraman manuga ait պատմության մեջ է սկիզբը մինչև վերջը կլխավոր հերոսի բես է, բայց կամը չն է, այն որ լիմերնի, ինչը միակն է, որ լիմերնի։ Ուրեմն, վետերոր կլուխի մեջ շոլ գսկսին հանդիպումները կաֆե Մյուլլերի մեջ։ Ուրեմն, հայ մտավորականները կաֆե Մյուլլեր կա հանդիպին, և անդեղ կա անշուշտ ուրիշ պերսոնաժը, Պեմատրիչը, որը եկած է Թիֆլիսեն, Գաբրիել Պալատչյան, ավարտիկ, ասենք ուրիշ գերծ հանճարումն է, որը եկած է Պեմատրություն սորբելու համար։ Ինչպես է անունը։ Ինչպես։ Ինչպես է անունը։ Գաբրիել, Գաբրիել Պալատչյան։ Պալատչյան, եւ ինչ է։ Ուրեմն Պեմատրություն։ Կամ մետերանսե։ Հոս կարտի բի, ուրեմն հիմա գտնենք գալերին գնտլայնը դիգոր։ Ուրեմն Գաբրիել Բալաչյանը եւ կաֆեի մեկ պիտի հանդիպի Անդոն Յարայանին Պանաստերց, որ Պանաստերց է։ Հոս կհանդիպի Վորցիամ Անտոնը, չէ՞։ Ուրեմն կհանդիպի նաեւ Սուրեն Սահակյանին, որը նույն մեծ ուսանող է։ Եվ անորալ ծնող կը տինք խորգածը Փարիզ, որ տանն է, որ կործմը Փոլ Սուրեն Սահակյանը գտնվի քրագանությամբ եւ ոչ թե իսկապես համալսարան գերտա։ Եվ մատմոգը ասել որ Սուրեն ճշմարիտ արբետակետ մնա։ Միակ մարդը ոմնամար պոզիտիվ հատկանշում մը գուտա մատմոգը Սուրենն է։ Ճշմարիտ արբետակետ մնա գսել։ Անշուշտ այս Սուրենը շատ լավ գհասկնա դաճադին կերբարը եւ պետք է ասել կաֆեին մեջ ասում բոլորը քանի որ իրար ու գանտիբին կամած կամած կերևի դաճադին ինքնահավանությունը եսա սիրությունը մեգալոմանին նաեւ հա օրինակ եւ այդտեղ անշուտ կաֆեին մեջ նաեւ պիտի երևի վերջապես Սիամ Անտոն Ավիջիտա Անդոն Յարայանը որը վերհարնի փանաստերության պես փանաստերության սիրահարն է, որոն տորա պես կրկություն չունի փանաստերության։ Եվ ուրեմն, փանաստերություններ գոքրը։ Բալակճանը, որը ռումացի խոսեցա, անալ պիես մը գներգայացնե, եւ որում մեջ, որում հրավիրա սանին վրա, աֆիշներու վրա ինձիկ կներգայացնե, Բարոն դո Բալեկչի անունով գերց հանջարի այս բանը։ Ամեն մարդ կլա ուզե լալ ուրիշ բան կան ինչ որ է։ Ուրեմն կաֆեի աշխարհը առաջին անգամ 7-րդ գլուխի մեջ, 8-րդին մեջ վերջապես կա տաճադը կխոստանա օրը, որ ինքը պատարիքիք մը պիտի կրե։ Վերջապես պատարիքիք մը պիտի փոխե եւ որը պետք է փոխե արդեսքի եւ իմաստացիրական մինչեւ չարքոյցուն ունեցող
un partenaire, un livre exceptionnel qui va changer le monde littéraire et philosophique. Il y a que c'est Aniga in Yesus Bidiella, in Hokis Hom Bidiella. Uraman. Asika Dajad, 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 Miak, Krone, Panatat Krone. Pais narrateur Tchenki de Rové, Pais Yepur Dajad in Matsingo Rosig, c'est Dajad. Dajad, c'est Kima, Ima Panalinera, Panalin Vercha. Uraman, inelor Kaluchim Mech, Dajad, Sonne Kapose, Ashadi, Pait Dajad, Zule. Եվ ուրեմն օր մամ մի անկաֆեի մեջ հանգատնեշն ցում մունի, եւ գաստոնին գխնդրե որ թուղթ պամպերը, որպեսզի ես գծի իրքի կկրել, փայտոն շուտ քանի մեջ կրել է վերքը, չի գնա շարունակել։ Իսկիչում քոմիկ, ես եկի ձագան գող մունի, ան շուտ որդե այը մարդ կտեսնե, ինչ կնե գորած երդասարդը, մեկ անգամ են, բայց որը երկար չի դեպեր, իպար կործողություն այնտեղ։ Հետո այստեղ է որ կապեին մեջ կանտեպի ուրեմն Սիբահան Սաբահյանը, Բահե Սաբահյանը, այդ հագասեմական, որ 40 տարեկան մարդ մնե, և այդ ձևով էլ կանի որ Տրեյփուսին թադը կհիշվի, այդ ձևով է որ մենք կրնանք գիտնալ, որ երբեք ունենա բանը, Կիրքին պատմությունը։ Հոսե կաֆեի մեջ որ կհանդիպի նաև Հրանտ Մարտիկյանին, այսինքն Չոբանյանին, որը միշտ գերեվեի իբրև մեկը, որ կներկայաց իբր ես եմ, Չոբանյանը հայտնի է, իբր մեկը, որ իբր թամը լար Փարիզի մեջ կամ ֆրանսական մշակույթի մեջ որ կապված էր հայերուն, ես եմ անողոր։ Ուրեմն, բայց Մարտիկյանը մեկ առավելություն ուներ, շատ բարեկամներ ունի, եւ գահաճողի այս ուսանողներուն համար ըստիկ բուրսել գտնել կամ օգնություն է, բայց թեև որ Դաջադին պիտի փորձե գահաճողի կրամ գտնել, եւ այդ չեքը, որ սկիզբը գա, այդ չեքը գահաճողի պրծնել քրագանության սիրահարի մը կողմէ, որ ուզե օգնել Դաջադին, որ Դաջադը կարողանա կրել իր քիրքը։ Ուրեմն գասկրակ Մարտիկյանին կարևորությունը այն է, Մարտիկյանը բոլորին համար քիչ մը փորձեց ուզե կատարել, ուզե բոլորին օգնել, եւ ուրեմն մտիկ գումարներ գահաճողի գտնել։ Ադոր համար է, որ ես եմ մը քիչ մը քրական արդյունքներ ունի, այնքան ժխտական չէ, բայց չէ կարելի ասել, որ Մարտիկյանը շատ մեծ չկատարեց քիքին մեջ։ Գալերի դո պորտրեմը եւ այն դեպագործությունը դրանք որտաբել դար ուշներ ազդեց։ Դեպին կառուցվածքի մեջ մեկը եթե համեն, այն ոչ փոքր։ Ուրեմն չգա ասենք նեցեսիտեմը, որը կապել այս կամ ինչ պերսոնաժը։ Եթե Սուրեն Սահակյանը հանենք, այն ոչ կորցնցնե։ Մարտիկյանը հանենք, բան մգտնանք կորտիցները, բայց իբր վիբաստան գնար ուշ թրուկ մա կտնել, կանի որ թրուկի խնդիր մնել։ Հետո ուրեմն պատ 11-րդ կլուխին մեկ Դաջադը պարզի մեջ չի գնար աշխատի, մի կոմե տրամական հարցեր ունի, եվ ուզե Փարիզը ծկել գը հիշե այն աղջիկը, որ ինքը այնտեղ Փարիզի մեջ բոլիս ինքը քիչ շատ սիրած էր, Աննա անունով աղջիկը, որը հերբեն այդպես հերբի պատկեր մնե, շատ հստակ ներկայություն մնչե, եւ ինքնալ դմտածե, որ ինքնալ պիտի մանուկին պես մանքը լա Փարիզի մեջ, եւ ուրեմն կփորձե ուզե Փարիզեն հերանա, կհիվան կանա անշուշտ, եւ ադոր օգնության պիտի կան անշուտ իր բարեկամները, պետք է ասել, որ որոնց սոլիդարիտե կա այս հայերուն միջև, եւ հոն է, որ Պարսեղ Սարկիսյանը, գիտեք այն նկարիչը, որուն ինքան հիբատերն ավում վրա, անի գա, որոք միակն է, որ ոտկեր քեթին վրա է գրման դսել, որտե արվեստ դպրոց կերտա, եթե նաև տրոմ գշայի։ Հետևաբար Անիգա
իրեն գուզե օգնել եւ 200 ֆրանկ փող կուտա։ Հիմա այս բանը Փարիզ ծմերը ու ծուրտը եւ որ մը բաժարականները բանական ուսանողները կան կաֆե Մյուլեր կա նաեւ բաժարականները հայ բաժարականները գիտեք ծերորում շատ տանգի շատ Փարիզի մեջ եւ գցեմ որ եթե մեկի բես մարդիկ լայն բորոնք ինչպես մենք շատ տրանք շային այդ տեսակի մտավորականները լայն բորոնք նայն անդիջելի հանճարմը օրինակի համար մենք ունենայինք Բալզակը, Հյուգոը, Շոպենը, Բեթովենը ունենայինք, եթե մենք դա չունենք։ Բաժարականները դասեն, հա։ Իդեպ չո բաժարականները մարդը հասկացած են, որ չի պատեր մի անգամ շարից։ Այլ քիչ բնավ շարմուտի մեջ կը բամը պետք է ունենաս։ Աստիգա մեր հիմա կան հարուստներուն համար շատ դերին է։ Եվ դեմ որ տրամադումներուն մեջ միլիոններ հավաքելը բան է։ Մեկապ անոստունը արվեստի կոր չես տեսներ, ինչ արձապ զարմանալի է, պագակի ձրկոր, անուներ կիտեմ որով է դեմ։ Ինչ ինչպես որ գան մեծ հարուստ ուրիշ մարդիկ ամերիկայից որոնք ռուսական կոլեկցիոններ ունին հայկանի արտադրենք չեմ գիտեր բացի դիպենքյանն դա դամ ու չէ չէ հալա պատարություն մնե որը օրենքը դաստեր գտնի չէ դաջակ եթե որ բաժանականներ այդպես են փոստացա դեն ինքը դաջակ գսե ես եմ այդ հանճարը ես այդ հանճարն եմ ուրամ մեգալոմանի եւ հետո մնա ու չափազանց ինքնավստահություն ինքնիր վրա դա ճադը մեկն է որ գասկացունի իր մեջ ինք համոզված է որ ինք բացարիք մարդ մնե եւ հանճար մնե ուրեմն այսպես տաքը չորոց քնիքա մենե վերջինը մենե երկարն է Եթե պետք է ասա որ այդ գլուխի մեջ կսկսի 10-րդ հասած էի բանի մեջ։ Ուրեմն դա ամենը վերջին գլուխը որ ամենը երկարն է կնան գսել որ մանուկին այդ հիվանդը ուն երկար հոգեբարքն է հոգեբար ագոնի։ Երկար որով փոլորը քիչ թե շատ անոր սենյակը հավաքվին։ Դի կաֆեյն կետան անոր ցենյագը ուր դա շուտ ընկերուին լուիզը եւ ուրեմն կան չեն բժիշկ կոլոլյանը բժիշկ կոլոլյան մարիա եւ անիգա դեսե որ պամիջկա մելի քան մժամեն միդի մերնի ուրեմն մի անտե քան մժամը քան մորգը դեպե աշուտ ասի վեվին ավարշատ կարեվոր է քան որ գերկարի Եվ ուրեմն մանուկը այդ իր մահվան անգոպինի մեջ կսկսի բատմել այն վեքսասիոնները, այն նվաստացումները, նվաստացում գնանք տարկմանել վեքսասիոն, նվաստնուաստը, այն նվաստացումները, որոնց են տարգված է, որոնք են տարգված են իր ընկերները, օրինակ ինք շատ լավ հասկացած է այդ ապելիտիվի բանը խնդիրը արդեն ինքը իրեն գհարաբերեին ապելիտիվը եւ հետո փորանոթի ու մնար հետո վերջապես հասկացած է որ ապելիտիվը որ գա խմեր կամ թե ալկոհոլ չէ ուրեմն եւ այդ երբ որ հիբանտը վերջապես պոլիսեն գուկա նամակը երբ մայրը իրեն չեք մտղրկե քանի որ իրենք հողմ ունենին ծախերը Եթե փոքր մանուկ արդեն շատ իվանտ է, այդ դրամը բանի չի ծառայի։ Ուրեմն դա ջադը այս մեկ կողմեգա մանուկը որ մահամերտ է, մի կողմը եւ դրակը կովիսենյակի մեջ գվիջին։ Մտավորական հարցերու մասին գվիջին։ Աշուտ մանուկը գմերնի եւ պետք է թշվակորտ մգա։ Պետք է մանուկի մամային նամակ գրել։
եւ տաղեր ով գրի կդա գրել ամեն մարդու մտածի դաճատի մասին չնա ճոյս գրել դաճատը այդ նամակը եւ աշուտ ուշ փարտերն է որ գրել այն որ ոտ գրը ողին վրա է չէ փարտեր Սարգսյանն է որ նամակը գրել եւ դաճատը այս անգամ պատրաստվի վերադառնալու բոլիս Եբ գխոստանա որ քիրքը այնտեղ բիլի քրե եւ գխոստի քիրքին մասին Շատ տարօրինակ է վերջաբուտյումը դա Վերջաբուտյա մենա Կուդո թատրի բես դարիներան ծածեն Պարսեր Սարգսյանը Փարիզ գուկա ուրեմն Կաթերե Լոնդոն այդ իր բոտկերը հողին վրա եղող տղան Կաթերե Լոնդոն Եվ այնտեղ հաջողություններ կդած է, թարցած է մեծ արվեստակերպմա, եւ եկած է Փարիզ, իրին ընկերները ընտրել, որոնց մեջ ոչ մեկը չի գա, եւ մանավանդ նոր ուսանողները, նոր հայ ուսանողները չեն հիշել, որոնք ով էին, ինչ ապաց էին. Ուրեմն հետաքրքրական այդ վերադարձմն է, բայց վերացեվով կհասկանանք, որ Սուրենը, օրինակ Պալեկջանը, այդ Պալեկջան թեմատրիկ ման որ պարտավետ է դերը եւ հարցերը գսեմ որ ինչ չպիտի դար այդ միջոցին դաջատ Չարեքյանի մա հանճարե խենթի զարանցանքները լսելու հանճարե խենթի զարանցանքները լեդելիր դա ֆու ջենիալ հանճարե Սուրելի մելամախտոտ նայված կտեսնելու ու Անդոն Յարայանի մգած կդու ու եղերական պարերը մտի կնելու համար։ Զարմանալի է աշուրտացիկա, կատես տետ կգարոտնա, պարձեղ կգարոտնա իր անսյալը, հիչ մզաբելը ինչպես կգարոտնա իր ընգերները հողոտմացին։ Դա տգան է, դեղի վերջավորության գարոտի ասպան մգ Միշտ Զաբելը իտնա գգարոտնա քիչմա իր հին ընկերներ։ Հիմա առաջին է որ չափ զորա որ գհագաստե վեբին հիմա պանացի ապոպումներ։ Քիչմա մեջը մտամ քետը գուզեք վեբին։ Առաջինը որ գհագաստե Չորաքյան, Իրան Չորաքյան։ Որ բոլիս անշուտ գգաստա արեբելյան մամուլին առաջին եւ ութի վերմեջ ուսկսած Զաբելի վեբին կլուխներ, առաջին կլուխները։ Ուրեմն առաջին հու որ լույս կտեսնե հուլիս, հուլիսեն սկսյալ, 1905-ի հուլիսեն սկսյալ, մաս առ մաս լույս կտեսնե եւ Չորաքյանը երկու թիվերը գարտացած է։ Աշուշտ Չորաքյան ինքսինք դեջանչնա դաջատ Չորաքյանի գերբարին մեջ ուրեմն գսել աստկեն նամակը դիգատամ այն մասը որ քիչմա փան աստկեն քոսի ուրեմն արեբելյան մամուլի պանելու մեջ Ուրիշ մնալ մինտարցիալ առոնց մեն, որոնց պունքին ու պովնանսը հայտնած է շիրակ, շիրակը այն թերթն է, որ գրջանի գհրադարգեր Վահանտեկյանին էտ, ճիշտ էլ տվագաններում և որում կաշխադակցեր նաև ինդրան, Չորաքյանը։ Ուրեմն շիրակը այդ ամիսներում ստերևութին ուշացում ունեցած է և անոր մասին է։ Եվ որտեղ շիրագի մեջ կային հոտվածներ, որ բոլիսի մտավորականներու եւ այդ միջավայրին թեմ էր, այդ սուդերու, սուդ աշխարհին թեմ։ Եվ ուրեմն քանի որ շիրագը գհրադարագվեր Կահիրե, ազատ երկիր էր, միշտեր բոլիս անշուշտ կարելի չէ, ադամ քննադատական բաներ կրել, ուրեմն ասցեք, ուրիշ մնալ մի ինտարտյալ անոնք մեր որոնք Սպումքին ու Պովնոսը հայտնած է շիրակ, այսինքն Զաբել Եսայան։ Արևելյան մամուլին մեջ գերծ հանճարներ վերնակրով կրված մհրադարագելու վրա է։ Կարձեմ հուլիս 20 և 27-ը թիվերով։
Տերքնդաց կարծեմ իմաստություն ի քան որ ճիշտ է։ Կոնե երրորդ տիվով մնալ պիտի շարունակված լատը հուսա։ Վաո, ավելի պիտի երկար խորքին մոր։ Չի բանը։ Որում մեջ հոգեպանությունը ըրած է մտածածին դիբարիմա։ Պեսը դալ տիպ մտածածին նիկեն դնած։ Ավոքի քրեյ դա ջատ ճարքիա մտածածին ասել է միտքեն զնած ցինը ոչ իրական մտա ծա միտքեն զնած մտածում են զնած ավոքի բայց հայերենի մեջ մտածածին բառը բարձր ոգտե ցել չկի ու շխտական տամ ունի դա դարք ասա այ օրինակ օրինակ հա հիմա գինը գամ գիներ որոնք մտածածին պատություններ դստեր չէ ախցել մաոսեքսուալ ավի կեն ելացե իրական չէ ասա չեմ ձեր որ ավանգել մտածածներ մտածածին ոթե պյուրմա է բոնտե ֆաբուլե այո ֆաբուլե ֆաբուլե ուրեմն մտածածին իմաստն է դա ջատ չարեքյան հետաքրական է Վեբին մեջ չարքյան բառը քրված է քեյով։ Իս Ինդրա գքրե քիմով։ Չարք քիմով։ Դառնալի է։ Քանի որ ինքը չքինդակնանալու է դա, բայց ես երևույթին նայած չէ։ Ուրեմն հոգեբանությունը ըրած է մտածածին դիբարի մտա ջատ չարքյան, որ ինձ մեզ զատ ուրիշ մեկը չի կնարոլալու։ Ինձ մեզ զատ ուրիշ մեկը չի կնարոլալ, այնքան նման է ինձի։ Եվ որ սակայն է սավարո, իմ քեղաթյուրումս, իմ այլանդակումս, իմ սդությունս է։ Քեղաթյուրել ասել է ալտերացիոն։ Այլ ալտերացիոն, քեղաթյուրել, ալտերել։ Իմ այլանդակումս, այլանդակել, այսինքն դեֆորմացիոն։ Շատ ճղտական իմաստով։ Իմ սդությունը մոմասոն։ Ինչպես կրծածը թերևս ինձի չափ տեսնել, եթե թերթերը տեսա։ Քրողը գգարծե գոր, գտեսնե գորը իմ կործատությունը, գգարծե գոր զիս ներգայացնել սագայն։ Իր հավի խելքովը։ Բող իր ուսումնասիրությանը պայնդատովագացիոն մագա տրանսերեն պարին վերջը, որդեպ սելևոր ուսումնասիրեք որադիկա, չէ, իր ուսումնասիրությանը կհավադագոր, գերևատ է կհավդա, կհավդա, որ նա եվ իմ գյանքիս հոգեպանություն ննելու համար անհրաժեշտ դոկումանները ունի իմ գյանքես։ Լիուլի դերյագ է անգե։ Եվ կմնա գոր իր լիագադար ծանոթություններեն հետև ծվել զից, անոնցմով զից պատճարապանել։ Իրապես իմ գյանքես կիծածն է սագայն նգարչության նկատմամբ ունեցած իմ ընդունակությանը շնորի բաբակայի նգարիչ մգարձվիլը զից շրջապատողները։ Ասել գուզե որ գիտե որ իմ շրջապատես, որ ես նգարիչ գուզեի լալ եւ որոշ չափով մը փորձած եմ լալ։ Իմ շրջանագիս մեջ անուն հանելս իպր այդ, եվ սագայն նգարիչ չլալս գիտե, նգարներ չարդատրելս էլ սեքը ժուննը։ Նաև իբեր չո կրագանությապ ըսպախող մը լալս հան։ Կրագանությապ ըսպախող մը կերկանքի սոքիպ լիտերատուր բոր։ Ինքը մասնավոր դարտերով կրած է սպախով։ Անալ ով գիտե որքան խերջուկ կարողությամբ հիսե ավեք մտել պովոտ կապասիտե։ Որով ինչ որ ինձ մե գիտե հոտվածակիրը սա է, թե սուտ գեղց հանճարով մը նգարիչ կարծված է։ Je suis connu, on m'a pris pour un faux génie.
je suis connu d'être un faux génie. Եվ նույն սուտ ու ծեվացյալ հանճարով կհաբակդին կրակետը լալ հիմա։ Կեզի այդ հոտվածին պոլոր ալամոտությունները ծույց տալ, անոր պոլոր դխմարությունն ու հաբակնությունը բատմել ավելողտ է։ Ուրեմը դխմարությունը բիտ չբատմել։ Դե ինքնին բի Որում փոլոր դաղանքը, իր գնգան հետույքն է միայն։ Հետույքն է զույք։ Որիկը, որիկը։ Եվ որան շուրտ ավերի լավ գներ, եթե անգողնով վայելքներ հայտայտող հանրային աղջի գմնար։ Կան թե զզբանք բճարող հանրային կեղակի դույմը թարնալ ուծել։ Եվ ավելի գլվայել գլլար բողջվոր է։ Ինչպես կիտնամ, ինչպես կիտնամ, զիս հանգարծ հրագանության մեջ տեսնելով, պագակիցի մեջ շատ կարևոր, որմը ներաշխարեն էչ մգարտացած է միրեն։ Եվ ապշած է, ուրեմն, իրենք Զաբելը եւ երբուկը կոնե Զաբելը մեկ է չկանի մեջ կար լսանց է, բայց ես կարծեմ, որ Զաբելը ավի շատ պաներ կարկացած է, ուրիշ հետ նշաններ կան։ Եվ հոն կտնվելուս վրա, այսին կրագանության մեջ զիտ տեսնելով, զարմանք է զարմանք կլորած է, թե նույն զարմանքը շատ ավելի արտարացի գեվով ես սկացած եմ, երբ զինք տեսած եմ, Չոբանյանի մասիսին մեջ, Զախիգին մեջ, ուր հիմա Զախիգին մեջ Զաբել Եսայան հրադարակեց իր առաջին Արցախ բանաստեղծությունները, չէ՞, 1855-ին։ Նույն Զախիգին մեջ Չրաքյանը հրադարակած էր Սաբանջը լիճը, անոնով բանաստեղծություն, Արցախ բանաստեղծությունը, ուրեմն, տեսեք, որ ես զինք ջանցա Զախիգին մեջ, ինչպես որ, այսին, նույն ադեմ կրածեին, քանի որ այն ադեմ լսեին, մենք մտածեին, որ ձա պանը Զաբել Եսայան է միայն Չոբանյանի անգողինին գծարայեր, ասանք պամը լսել։ Ուրեմն, և հիմա աշուշտ դեսած է, որ ես պանը կրող եղաց է, ասանք պաներ, սիրելի Միկայել, ես կերտ հանճար մնեմ էր Իմ պոլոր մտավորականությունը այսպես սու ծևացյալ է եղեր և աշխարքը ու մենք կոկոտի մգարդիկին կարոտ ենք եղեր, կարենալու համար զանազանել սուդը իրավեն թտումը սեխեն։ Աշուրջ վերը թտումը և սեխը զանազան ծևերով կկրոզադեք, որ և վրայն ամցավ։ Ահ, իրա, Զաբել Եսայանը հիանալի միջոտ մնեմ մեզի ցույց տալու իր կլխուն թտումին Եվ իր հետույքին սեխերուն մետ տարպերություն։ Ասիկա կրած է իր ընգերով Միկայել Գյուրջյանին, ուրեմն ասիկա պխիվե նամակ է, ասիկա պյուբեկ չէ, եվ պաստորեն տեր հայրուր դարի վերտա, տեր պրիվեկը մնակով։ Ես առաջին անգամն է, որ այսպես երգար գարտացի, սովորապար այս նամակը գիշեն միայն այն մասը, ուր գսե, թե օրմը էչմը գարտացի ներաշխարեն և ապշատ էր։ Ուրեմն մեր աշխարը դպտել են առաջ, 1906 են առաջ, Զաբել Եսայանը ոչ միայն կիդերկոյությունը, այն նաև կարտացած էր, լսած էր անգա։ Եվ անգեզա։ Ուզեքիտ նար, եթե երբեք Զաբել Եսայանը աս նամագեն լուր ունեցած է գամտի թերը ոս, կիդեր, որ ինսկույդ արի մեջ, որտե ոչ միան
իրանք չրակյանի ինգը ուշներով նեղված են, որ այդ տեսակի պաներ դեպը, վեպը կիչ մամ նեղացութի չէ, որոդև ծամոտ մարդոտ մասին պաներ խոսի գրծել։ Ներոթյուն, երբ որ Երևան Տոդյանը գրեր Տոչերուն մասին, այսինքն պանդվեին, ռեակցիոն ունեին, ունեն, բայց, բայց, Օդյանը, կի դեր շատ լավ չապը, որտև ինքը պուբլիկրոր, Օդյանեն մենք շատ կիչ նամար ունինք, որում մեջ ինք իր գածիքները դա և որ չկրե, Օդյանը իր գածիքները կկրե, արվեստը ուներ, ամեն պանտելու արդոնվածի սահմալներում մեջ, չրակյանը աստեղը ինպես կուսեն անսանց գերբով, դե բրիդ է գերբով կկրել, ունգերոչը կկրել որ։ Եվ մանամար գանդող է, ուր գենտատրենք, որ իրենք նա եկ ունեցած են կրագան հարեգամունտն են անդին, ուր իշտեցակ հարապելություն ման։ Երկուքին միջ է Եվ ես ամուսացած չենք, եվ ամեն պան արդոնված էր այն ավել։ Ասել է, որ այս իրենց հարապերությունները տատրած են Չրակյանի ամուսութենեն վերջ, իսկ Չրակյանը ամուսացած է 1902-3-ին, վերջին ամրով աղջգանումա է, և որը մոտիկ է վալ Ուրեմն ասին պստիկ աշխար մնե խորքին մեջ, որ ու մեջ անգարելի չեն սերային հարապերությունները, սերային սիրային։ Ուրեմն ինրային ամայ այդ մասին լուրպան դուդա, տեղեկություններ դուդա։ Եվ հիմա անշուրդ պետք է մտածենք, որ զաբելի մեզ Եգա ձեպարի, մինագը, ըսկիսպը Չոբանյանին շուքինդակ, ուրեմն դու դեսնենք, որ Չոբանյանը գիտմա պետք եմ մտացենք, որ միջև հազայինայի ամուստությունը, միջև հազայինայի ուրնեք, Սաբելը այսպես խելոգ, աղջիք մի եղած է, Սաբելը ուներ որոշ փորձառություն գյանքի և այս ժամանակվան արևելյան մտայնության մարդիկը չէին գրնար ըմպրնել Սաբելի իր գյանքը ապրելու ծոգտումները։ Եվ այն կրագանությունը, որ ուն մասին Սաբել, որ գնե Սաբել արդյունք է այդ փորձառության, որոշ հասունությանը տաճատ պանին մեջ, իպեր գերծ համջար։ Հիմա, հետաքրականը այն է, որ ուրաման վեբի նյութը ինչ է, վեբի նյութը ինչ է, նա կտեսնենք, որ վեբի նյութը խորակիրով գերծ համջարներ, լեպոժին։ Ասել է, որ աշխարը, որ ում մասին Սաբելը կգրե, մտավորական ներու աշխարն է։ Եվ դա ճատնալ ուզե պիշտ է շատ կրողոլալ, իպր համջար։ Ասիկա Սաբելի մեջ նողությումը չէ այդ թեման, եվ որ ուզե կրողի աշխարի մասին կրել։ Կանի որ արդեն նյութն է երդասատ կրողիմը, որ կվերատարնագոլիս, ուր իր վեբը կրե և դբե, և անշուշտ վեբը արձական չուն են արգոլիս, դետ կվերատարնա պարիս։ Ուրեմն արվեստի գամում ասենք վեբի մասին, Սաբելի մտահոգությունները արդեն վեբի մեջ կա։ Հետո մենք գիտենք, որ հոգիսակցոլյալին մեջ արգա արվեստակետ էյման, որը կիչմա Սաբելին դուբլոնն է կրնագսել։ Հետևոպար Սաբել Եսայան հետաքրքրված է այն գերբարներով, որոնք կրագանության արբետներում հետ կաբունին։
Եվ ուրեմն այն մտավորական աշխարը, որ իր բավական ծանոթ էր, մա գիտեք, Ձաբել Եսայանը հետո երբ որ համայնավար դիտերատարնա հայաստան և որձե պարպախաչիկ, ասենք, պամբորական թեմայերներով պաներ կրել, գիտենք որ դիտիկսախողի, ոտև այդ աշխարին չկի։ Իր աշխարը մտավորական աշխարը է, քաղաքական մարդոց աշխարը, կամ բարձ կրողներու, արտեսակետներու աշխարը։ Հետևաբար, երբ որ պամբորական աշխարին ուզեմ մոտենալ, բարձ է, որ իր չկիտացնույթերում մոտենա, և ծախողությունը կնանց է, որ վստահ պան է, աբահով է։ Ամեն բարակայի իրը այս մտահոգությունները, արվեստի մտահոգությունները ամիջապես խորաքիր են գերելի չէ, իմ նույնն է կերծ համճարները։ Բայց ինչ է այս կերծ համճարը, եթե մտածենք, եթե Տիրան Չրաքյանը գսել իր նամակի մեջ, իրեն պետք է հարցնել գսել, ինչ կհասկնա, ինչ է համճարի ու է նամակ։ Քանի որ բերի մեջ այդ խնդիրն է, չէ, խերջ, երբ որ խոսի կերծ համճար է, պետք է ասես, որ ինչ է իսկալան համճարը, չէ։ Ուրեմն, ուրեմն գսել։ Եվ հետո թթուն կլուխը, ահ, այդ թթուն կլուխը, սետ վես դլուխ, գսեքոր, վես դլուխ, գիտեք ինչ սել է, շամպինյոնի դեսակ մնե, շամպինյոնի դեսակ մնե, իր կիրությամբ ու տադարբությամբ կեղացի գունտ կլուխը, կեղացի գունտ կլուխը, սետ ռոնդրապեյդան, գիտեք ինչ է համճարը, որպեսի գարենա ծանազանել կերծ համճարը ճշմարիտ համճարը, պրոբլեմ է, ավել է կիչիկ մանտին սարտապելի գադա պարախատներ, որ գարտին բրայի։ Այս Ձաբել Եսայանը և Տիրան Չանոքյանը, եթե սիրական պատմություն ունեցած են, և ադիգա Ձաբելին գողմ է պամը չէ, որոշ վանժանսմը կամ ադան պամը չկա։ Գուրնալ, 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 հիմա պետ չենք գիտեր, կանի որ վեբին մեջ Ձաբելը ներգայացնող կերպար չկա, բայց տեսանգետը, տեսանգունը լա, տեսանգունն է անանուն բատմապանիմը, որ ծգտումը ունի մի սատիրիկ մոտ է ընգեցված ունենալու։ Եվ ասիկա վեբին ամեն է դգար գետն է, եվ որ սատիրիկ, այսին երկի ձագան մոտեցում գունենակ կերբարներու հանտեր, անշուշտ կերտակտե վիշեմատիզասյան, այսինքն կերբարներում պարտությունը, նգադի չէ գարներ, նգադի գարնեք մի անտանուր կիչմա կարիկատյուր գնեք, կարիկատյուրալ է Ձաբելի պանը, որով է դեր, որով դեր երբեք չի պործեր մտնել պերսոնաժին կամ կերբարին ներքին աշխարին մեջ։ Եվ խորքի մեջ պոլոր այդ գալրին, որ մեզի կներգայացն է, պոլորը գդարաբին մեկ պան է, խորացված չեն։ Եվ Չրաքյանը երբ որ գսե, որ ինչ է համճարը, ես ալ գտամը ֆել Ձաբելի քրքին մեջ, որպեսի մենք գիտնանք ինչ է գեղձը, պետք է գիտնանք ինչ է վավերական համճարը, չի կարծմասին համը։ Հիմա անշուշտ, ամիջապես որ գեղձը գսենք և արդեն Չրաքյան ինքը թարգմանած է, ասելով որ գեղձը, սուտը, այսին ամբողջ ճշմարիտ չէ։ Եվ անգոր նմանության կալվածին մեջն է, գերծ համճարը այն է, որ կնմանի համճարին։ Եվ գիտեք որ, երբ որ կնմանի համճարին, ասել որ չէ, նմանը նույնը չէ։ Ուրեմն, հերավորություն մգա և նմանը որպեսի փորձե նույնը նալ պետք է գրկնե անտակար։ Նմանությունը ռեպետիցիոնի շարժումիումը մեջ կմտնե անխուսափելի օրեն։ Եվ դաջադին կերծ համճար
գերբար ըլլալ գերեւի անգե որ օրինակ նգարչութենեն գծապտկե քրագանություն հոնալ դիպորցե գրկնել ինչ որ նգարչության մեկ փորձեր է ֆնել առանց կորզապտրելու ուրեմն պետք է պարագայ խնդիր մը գա պետք է ինքի հանջարին ինքնությունը ուրեմն ինքը գսե որ գերտան ջարները հիվանդ աբացերած եւ երազադես հոգիներ դեզ ամ պրեպեր երազադես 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 աբացերած դեժեներալ աբացերած դեժեներալ եւ հիվանդ այսինքն ինքը քանտրին կմոդենա psychologie pathologie en gune c'est Isabelle tu ame ay Isabelle ame barakai yetek positif modetum machuni hanjari ami negatif asi ka sel kuzam bor il modetum hanjari khntirin vor garevor khntir mne negatif modetum kan vor gerzov gmodena hiba inchu հանջարի խնդիրը կարևոր խնդիր մնա որ Իզաբել թրած խնդիրը կարևոր խնդիր մնա ինչ է քրագանության արվեստներում մեջ այն որ կդարձան գտերվե պատարիկոտ այսինքն ինչ որ վաճառականները գուզեն վաճառականները գուզեն պատարիկ անհատականություն պատարիկ մեգա որ պատարիկ կորձեր արտադրը եւ այդ կորձեր Եպոր դա ճանտի գծե եր համջարն է, կբավասկան է այդ արդումին, բայդ դե ինքը գարող է այդ կործը դալու ուրիչ խնդիր մը է, ուրեմն խնդիրը գվերապերի համջարի ավերջիշտը արվեստակետին, ուրեմն Զաբել Եսայան երեկ գիտեք պանը ինչ կա, քրագանության արվեստներում էջ երեկ պաներ կա, երեկ հիմնական գետեր արվեստակետը, որ կործ մը կստեղծե, չէ, եւ աշխատանքը կա, այսինքն քրական կործի կամ արվեստի կործին կործողությունը, այդ երեքեն Զաբելը իր ուշադրությունը դարձնե միայն արվեստակետին վրա, արվեստակետի ֆսիքոլոգիին վրա ասենք, եւ երբեք կործի ըմբռնումը մեզ չի դար, կամ երկար չի խոսիր քրագան կամ արդետի կորձին արդատության խնդիրներում մասին։ Հետևաբար իր ուշադրությունը հանջարին վրա գարեվոր հարցի մը ըստորա կծումն է, միևնույն ադեն անշուտ բագացավոր է, քանի որ ադոր կմոդենան միայն կեղծի անգունան և ոչ թե պոզիտիվ կերպով հանջարին օրնա ամբողջ քերքի մեջ կսեք որ դեմ ջան համջարի ու՞նչ է հա ինչպես պետք է հասկանան պետք է հասկանան հեգելյանի իմաստով քանտյան իմաստով գենիուսը գիտեք գենի գենիուսը նա ռաբեի ռաբլենկով գենիուսը բտիկ աստված մնե բտիկ աստված մնե որ ամեն բան կարող է լինել համջարի կապարին բանն է մեգը որ ունի պատարիկ հատկություններ, ոչ դպարձ է, իլ է դու է, կսեն, չէ, սյուղ դու է, և շատ պաներ կրնանել շատանք, ժենի պաները մենք, բայց ժենի այս գենյուսի կաղապարին վրա հասած է, գավված է ին գենյում կաղապարը, որ է ճարդարաբետ է, սրվիքի կոնստրույիա, կի բատի, ուրեմն, ինժեներ ուրեմն արվեստը ժենին այն է նաև, որ կարողանա ճարտարապետել արվեստի կործերը, այսինքն որո արտահայտություն մը գա, ժենին նատյուրել է, այսինքն ըն դոն նատյուրել, չէ՞, բնական բանը, ինչպես որ դուք ասեք, աստված քեզ զովել կամ չի դված, բայց ինգենյումը տեխնիկի վերաբերող է, այսինքն աշխատանքի արդյունք է եւ մենք ասենք ճարդարություն է, փամը որ մշակույթով գլա,
այսինքն մեկը գաշխատի օրինակ եթե ամենից մոցարտը ժենի է չէ ալը մարդու գալտեո մոցարտը օպերան այսպես կքրհեր երկու բանեն մեգամիսեն հանո մեգամիսեն նեուգեսամիսեն գրնա օպերա կրեն բայց որքան աշխատած էր ան օպերան կրելի առաջ եւ ուրեմն իր հանճարը գա հանճարինքով գարմայեր մեծ աշխատող մը որը կարելի գտարտներ որ հանճարը աճի զարկանա գա գա ինքսինքը հետեւաբար հանճարը առանց աշխատանքի ջարդարության ես կսեմ հանճարը Փարախավ փարախավ ճարտարությամբ առանց ճարտարությամբ այո առանց աշխատանքի համջարը փան բոլդը համջարը փույս է ու դերիք է գիտեք ուրեմն անա բնական բան մգլա եւ ուրեմն աշխատանքը շատ կարեւոր է բոլոր համջարները որ մենք գիտենք Բետովեն եւ այլ երաժշտության մեջ բոլորը ունին աշխատանքի շատ մեծ կարողություն այլապես քնագանը ներշնչումն է հետաքրական այն է որ այս հարցերու մասին ներշնչումի մասին եւ այն քիչ մեջ բնացիքը եւ որոշ չափով ընդերցողը ֆրուստրե գլա որ այս կամ կարևոր հարցի մոդենալ բայց իր ընկերներուն պատկերները տալու համար առանց խորացնելու խնդիրը որը Ինդրայկոդի մեջ կա։ Ես կուզեմ ցույց տալ, որ Ինդրայկոդի մեջ գերձի մասին խոսքին, գերձ հանջատի մասին խոսքին, ին արդեն։ Ներաշխարի մեջ քանի անգամ հանջարի մասին խոսքին։ Ինչու՞։ Բայց որ Ինդրայի համար արվեստակետը, իսկական արվեստակետը, այսինքն իրեն համար փամաստերծը, պետք է հանջարինա։ Եվ ուրեմն այդ մասին գխոստի, երբ որ խենթի գերբարը ունի քովը։ Երբ որ խենթության մասին գխոստի շաբաթ 4-ին մեջ, անցելական խոսեցանք, ուրեմն այն ավելի իբր անոր հայերագը նեգատիվ կան հանջար։ Երբ գցե շատ հետաքրական բանը, խենթը հանջարին ինգած տեսակն է։ Լոֆու Et je pense que c'est le genre, la forme dégradée du génie. Et je sais. Pour le génie, Indraïna va hanjara concentration menée ou gérée. Mette des gras. Et je pense pour une que c'est détermination menée ou gérée. հիշողություն, երևակայություն, դամք եւ այլն, բոլորը մեկ փեդերի մշուրջ, ուտու դարպոլ, հավաքված են գսել։ Եվ խենթին ճիշտ այս է որ կվակսի, այսինքն մեկ պոլ չի գա խենթին մեջ։ Խենթին մեջ մասերը գաշխատին առանցին առանցին, ասի իրն մտածելակերպը, պսիքիատրի մասին մի մտածեք, ասի քրական մոդեցումն է ինզայն մոտ։ Խենթին գսե գվախսի գետրոնացիկ ու գեներալ այն ուժը, որ իմացական դարձերու ահակին այլասանությումը ներտաշնակություն գրե։ Այսինքն խենթ հանջանին մեջ կա ներտաշնակություն բոլոր ֆակուլտեներում։ Փամը որ գբացի խենթին, խենթի մոտ աներտաշնագություն մգա։ Եվ ուրեմն, գերդ հանջարի, եվ հետաքրական այն է, որ խենթի մեջ, կանի որ գբացի, խենթի մեջ կա ուրեմն գետրոնացումի բակասմը, եվ ինդրա գուդա խենթի անուններ, քրող խենթի աննուններ, որտեպ կսե որ երկուք իրար շատ մոտ են, եվ որ նաք ուդա, լուկրեց, լուկրետիոս, Սվիֆթ, Օլիվեր Սվիֆթ, Պասկալին անուննալ ուդա, չեմ կրել, ժենի է վերջո, չէ, Ժերարդ Ներվալ, Մոպասան, Բոտլեր,
Nietzsche, Rousseau, einzigen Assange, Genere, Volon, Schattmodigen, Kentutian. Schattmodern, Kentutian, Nervala, Bühne, alle, ich weiß nicht, hier tut er zählen, die Aurelian der Tatsäck. Nietzsche, am Markide. Uraman. Եսայանի բատմասանը հանճարի կարի մանունգու դա այո շոպենը, բետովենը և այլնը, բայց երբեք այն հանճարները չեն, որոնք վտանքված են, այսին որոնք խեն թուտենեն վտանքված են։ Եվ խորկի մեր չրակյանը, պանը, երբ որ չրակյանը գպոր ծե ժենին, հանճարի ինչը լալը լսել, Զաբել Եսայանը այդ մասին բան ակնարկություն չունի, որնակ ինդրանգությալ հանճարը գսել ասոցիալ է, անընգերական է, հայ անիկա գսել իր հայրենիք են թուպ սկել է, գպործ է երգիրը բայել է ուր, հետո գտարնա իր ձնուն տավայրը, այսինքն ճապոտություն հավակած փորձառությունը կորձիկը վերած է։ Եվ ստեղծագործությունը ինդրայի մար ճամպորդություն է։ Ինչ որ տաճած Չարքյանը ըրեր է Փարիզ, երբ ինդրա իդերջո, իտեք ինդրան երեկ ամնիս ապրած է Փարիզ։ Եկած մործած է զիսել, ինդրա Փարիզ եղած է, Չարքյան Փարիզ եղած է, հուլիս 1897-ին, սեպտեմբեր 1897-ին մեկնած է Փարիզեն զվիցեր եկացած է, այսինքն դաջատ Չարքյանը, մենք չենք գիտեր երկարը զավել չս էր որ կանապրած է, բայց մենք ինդրային երեկ ամիսը, հուլիս, օգոստոս, նույնիս երկու ամիս հազիվ է, չէ գրծ Ուրեմն հուլիսի կեսերեն, մինչև սեպտեմբերի սկիզբը գմնա Փարիզ, ուրեմն այդ շրջանին գտնա համապատասխանել միայն Զաբելի դաջատ Չարքյանին, եթե անեն, կերպարն են, բայց անշուշտ Զաբել Եսայանը բավական բաներ փոխած է, խնդիրադիկա չէ, ուրեմն երբ որ ինձ որ հանճարը այն է, որ երգրենգել է, երգիրը գվայել է, աշխարի փորձառությունը կամ հոպե գվերատարնա ստեղծագործելու համար քերեցիկը, քերեցիկը գլխավոր մեր քեմով, այդ բոլորը կնշեմ, որ Փարիզ ճամփորդությունը և ինչպես Եգիպտոս ճամփորդությունը ինդրային համար կամ Չրաքյանին համար եղած են փորձառություն հավաքելու աշխատանք, որ մեծն ա ձեքործը, թշպախտաբար Զաբել այս տեսագի մտահոգություններու մասին չի խոսիր իր կրքին մեջ, ոչ ալ ակնարկություն գնե տաճատ Չարքյանի բարակային, ուրեմն ըստիս ուր է հանճարը, որ մեկը ասում է հանճարը, ոչ Հրանք Մարդիկյանը, որ քանի մկնդատադական հոտվածներ գգրե, ոչ Սուրեն Սահակյանը, որ հուն հոտվածներ գգրե, մի են դաճատի Սուրեն Սահակյանը, որ Սուրեն Բարդրյանը ուրեմ գատնարկ է, ուրեմը մենք պարձապես Եսայանը ինչի մասին խոսի, երբ որ հանճար նգադինը, որ դված մանուկմը, որ ունի կարողություն ագանց աչ ծերկ ունենալու, երաժշտական կարողություններ ունենալու, այսին փոլորը պնագան ինչ-որ գսենք ծիրկը են, ծիրկը այնպան է, որ ասված սեզի դված է, մամատ, մաբատ, սկեզի ադիկա դվեր է, եվ ուրեմը, ինչպես, հայերեն ով ծիրկը ադե, ադե դոն, երբեն մսեն դվիկա գսեն, դվիկ, պայց է, ծիրկը ծայով գրել, ծրիրը, կեկ, որը նվիրել սել է, արմադը ծրվել չէ,
այդ ցիր ցիրկ անիչ որ ցեզի գդրվի եւ օրնակ կնակ նվիրել կամ աստված ցեզի գ դուգաս գնապ փաներ տալ հատկություններ դա կամ թուք կնակ նվիրել ցիրը նվեր ընձա ուրեմն դաբել անշու մեկ երկու դիտողություն գնե որոնք ճիշտ են օրակ դերմա ու միջ դաստն երկու գծերի չեմ լողացմա ասում դապ չի այն երկուս երկու է չերը ու ուսամ դոր քոլորի համար ապտա Ուրեմն ասիգա առաջի մերջն է, պետք է քոլորին համար լա ստեղ, Արնենք պանը, էչ դասնը յոթը վարը, ուրեմն ստա բելգը, ստա ճատ Չարեքյանին արիտո, գծե որ ուներ այդ վարը պանը, ուտեմ ասի այն մասն է, ուր ստա բելգը փորձե հանջարի մասին պաներ մասը, ուրեմն էչ դասնը վեցին, սկիզբը, հոս տերևս, պարայգրատը գսկսի, հոս տերևս ավելոր չլակը նել տել, ինչ էր, որդև պանը, Չարեքյանը, Չարեքյանը ունի դե դոն ինչպես կսեն պխեմատյուղ է, գան խահաս կարողություններ, հոն տերևս ավելոր չլակը նել, թե ինչ էր այն կանխահաս կարողություններում և ձացկված տգարողություններում խարնուրդը, որ պացարիկ դիբար մրջ է, որ հանջարի դեղ ամցած է, ալա հգարդել, հանջարի դեղ ամցած է ինչը, լու մելանջ դե վեբլես կաշե է դե կապասիտե պրեմատյուրը, հանջարի դեղ ամցած են ասոնք, ասել է, որ հանջարը կանխաս կարողություններ գենտատր է, չէ, ասել սավատությու ասել, ասին դեպյությոն դեղն է, դաջատ Չարեքյան պացարիկ դիբարմը չէ, եվ պլոր ներողամիտ կիչով շլացող թիպ մն է, սետա թիպ, որուն աջելուն մասնավորապես կերը բաստեն մեր համայքին դրամատրությունները, լե դիսպոզիթյան դնոտր կմինոտը, տավորիս սա կրոսանց, ով չէ անտիբարձ, ըլա տվրոցի մեջ, ըլա գյանքի մեջ, այն զարմանալի օրենտ օժդված և կախահաս տղակներում որոնց կարողությունը սագայն երևութաբեր կան և խապուսիկ շուտով կան հետի։ Ելպա գխոսի երեխաներ են կամ դողոցմեն, որոնց ունին
կախած կարողություններ եւ այդ կարողությունները երևույթական են apparent եւ խապուսի ephemeral շուտով կան հետին առաջին լուրջ դժվարությամբ իր փախումին հա ու quand il heurte quand ils sont en contact d'une difficulté d'une première difficulté sérieuse un temps rabais pas d'aroch եւ դոկտոր en général de santé de mauvaise santé est faible mais dans ma structure de gorse viganoukhen la plus grande partie disparaît ganoukhen znokhkin gam tastiaragin tsavtskelov sovoraganen tus hanjarer dagam gorsantsnelo tsatallar գիտեք tastiarakner եւ znokhner գսեմոր համջարի հետ համանեն եմ պետ գործը վեցավ, չէ։ Անոնք որ գաբրին կլխով հիվանդ եւ գանուխային արտընծած զգայնություններով մոլի, անոնք որ գաբրին հիվանդ, կլխով հիվանդ, իրենց գլուխը հիվանդ է, եւ գանուխային արտընծած զգայնություններով մոլի, մոլի ըսել է Տերեմ բարմը գաններ, ադիկտ է։ Ադե սենսացիոն էվեյետ հետո, հաջախ կջուխովորվին, պազմավեսակ մդային խանկարումներու մեջ, ուրեմն խետ կլա, մդային խանկարումներու մեջ կջուխովորվի, իլ սը դիսպեսը դոն պլուզյոր վորմը դո, ուրեմն dérangement mentaux. Ils prennent un tanour hatkanish pahelov en gardant comme caractéristique générale nenkutyuna, la ruse, gerdzabovutyuna, la mauvaise gerdzabovutyuna, yesamolutyuna, l'égoïsme, et polorain metterutyuner voron angerain vojinerne, tous ces défauts qui sont des crimes sociaux, et on tara bestours que menan orinavor artarutyan tsern hasuteren et qui sont en fait la justice ne les juge pas, c'est adfele. Isk asont petous kam angerida sartner ya osiste jencha voron apshetutich antunagutyun momnin izon l'attitude étonnante apshetnel surprendre un certain point. Urgeyetk gengergin il okula. Hedasede yetginan angman mech il chute. Angon c'est le déclin. Yete jamanagin tipatsov gapkidaktutyam cheranan asparezen. S'il ne quitte pas, s'il ne s'éloigne pas de la carrière d'une manière par hasard ou en connaissance gapkidaktutyam. Բոլոր ասոնք սակայն մեծ նմանություններ ունեն, հյուսելա ont de grandes ressemblances. Ճշմարիտ հանճարներու եւ դահանքներու ընտանիքին հետ, avec la famille des vrais génies et des vrais talents. Նմանություններ, des ressemblances, թե ֆիզիկական, aussi physique, թե moral et paroyagan, moral. Je ne vois pas la ressemblance physique. Hein. Les génies ont des ressemblances. Ասիկա տարօինագե դասինը ռոտարուտի ֆիզիոգնոմի աներն են հետկերն են ասոնք les génies ont des ressemblances օրինա մեջագա թե բայց ասած բաներ որը կերևի դաջատ չարքյանը մեջագա դինի այս ժամբել եսայան ամտակար շեշտը գտնեի այդ բոմբե պամին ուտե կրետե ճագադի վրա սկիզբեն եւ ուրեմն գսե որ կան խապուսիկ եւ զուտ մագերեդուտային ինքը մոլորեցան են իրենք շոչաբադողները իլ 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 տրոմ ցե կի լես անտուր հագարա կերձելու եւ
terme gadarelu jardarutyan, ուրեմն malgré leur jardarutyun, leur ուրեմն jardarutyuna L'enthousiasme, à accomplir un rôle, terme gadarelu, et à gerdelu, à faire semblant. Volgarat qui les caractérise, mais c'est gardel, il ne faut pas croire qu'à gerdsan jarnel, que c'est faux génie, qui d'agitzen sont conscients. Ils imponissent vijagikon, sont conscients de leur vrai état. Aitnamanoutunera, ces ressemblances, Tenerkin et Ardakin, et intérieur et extérieur, amenent Arach Zirenkhapen, avant tout l'être en eux-mêmes. Yev Zirenk de Raboretsanen, et de Raboretsanen, c'est un peu curieux comme verbe, mais enfin, elle les place dans le rôle gadarelik terimen, dans le rôle qu'ils ont à accomplir. Vorum mech, vorum genabaste, rôle auquel. Qui est favorisé, Gardjades, Hura Tura Havan, était bien Tado, Abigar Nerun, Hiatsuman, donc, qui est favorisé par l'admiration des Zinia, l'admiration Gardjades, Miop, Tura Havan, qui aime trop vite, très vite, et qui apprécie très vite, et les chefs. Alors, quelque chose de positif, en somme. Niagormani, pas sur ta patsoutiuma, intuitionni des sacs en tout naboutium, cerki gamki haitni patsarzakarotiumer, sa gamme des sagedo. Pas sa manapakarotiumer, jagadi gamkalhu telatrichka tuner, regardez la physionomie. Jagada. Ուրեմն եկլուխը գսեմ թելատրիչ գազմություն ունի կոմպոզիցիոն սուգեստիվ դեսակման փոց աչկերում մեջ ուն սորտը դո պլան լեսիո մդածել գուդան ֆո պոֆեկը արդյոք ճշմարիտ համջարները անեբոշ արդյոք ասոն դեպոժենի սոն սոնտիլ պետետ դեժենի անեբոշ Angadar menaçat vijagimet tenaz, qui sont nés dans un état, Hachot est imaginé, dans un état. Angadar, inachevé. Voronz, Gezmutian Hamar, ou Ramon Jarankazan, Gamardakin, Atatun, Hamroen, Ashodero, Jamanak, Chen Metzat, Verchin, Serviet, ou Ramon Angadar, inachevé. Ինչ որ ըլլա այս նմանությունները ոստեղ սխալ մգա, ինչ որ ըլլան կերկսուա լեղոցամբլան, կնուզավոն նշանագեցին, կնուզավոն սինյալեք, ճշմարիտ հանճաններու հետ սեղոցամբլան ավեք լեվրեժենին, է վիզիկ, է մոնտալ, սեղոցամբլան, տոնք, Mais Itul Boudin nous permet de les appeler Zirenk Kocelou, de les appeler Gerd Hanjarner. Vorum Mekzarmanali di Barne, dont l'un des types est Dadja Tchakia. Ouraman, destin, yergar, introduction, voilà, yergorum Mech Noren Shmaretsi, Hanjari, positif, ça va être trop une chute. Հետո աշուտ կա գերդմա, որ կարևոր է և որը որում մեկ բատմողը մատի դեկին վրա դեկում է, երբ որ գսել։ Մեծ ույսերով և ինքնավստանության պևոր թե վազոխած էր կրագանության ասպարեզին մեջ։
il avait mis, était entré dans la carrière littéraire avec de grands espoirs et avec assurance, conscience de soi. Nach es iren arhestchegarbos. Dans la littérature, il n'y a pas de métier. Ureman, mist i prevka a partnerov dirva drama khrtchadze nutagan yev krete kordzabori ashghadutenem. Il avait mis le travail d'ouvrier. Voilà, mais là, Megarici, jamais vous mettez ma ségécrave, qui occupe la plupart du temps d'un peintre. Amen, Megarici, qu'a choisi. Nerda, Tchempiderinche, c'est à choisir qui m'a sené, Chassin Perelle, Dagov, Tchempiderinche, Neronelle, en sorte à choisir que Megar, Negarelli Arach. Vraiment, Penoutian, voilà, Negarelle, alors. Peindre d'après nature. Mais nous le voulons. Voilà, et c'est ça. Ah, mettre ou faire off. Ah oui, d'accord. Mettre ou faire off, il y a une autre. Pour nous, tiens, bras négarelle, il est en marque de mort avant de mener. Pour lui, c'est un cauchemar. Peindre d'après la nature était un cauchemar. Il espèce Arten a même pas comme toute chose, voire Sébérial ou Chatroution, et Tidoution, et Munis Hachid de Banche, comme tous ceux qui exigent une attention Sébérial fixée. Sébérial fixée. L'attention. Tout ce qui demande une attention fixe, une observation et même un calcul. Dajat n'aimait pas la peine, le calcul. Tu ne vas pas nous tuer. Ah oui, c'est ça. Oui, vous avez dit. Ureman, Dajat, mitke, concentrationni, bagasouni. Il en a marre. Inke, stergagan, gehedeber, il suivait servilement. Hagarak ir hanjaren kelkin, malgré sa tête géniale, Khonarapar nestil bedurima, zarigima martu, magam desarim archev. Alors, non, inke tergagang ketner, il trouvait que c'était servile que de rester assis pendant longtemps devant un objet. C'est une espèce de nature morte, mais le mar, jamais fait ketner. Une espèce de matisse gesin. Il faut qu'un objet fascine. Vorbesi arargama ne chanene, parce qu'il y a là, tu veux me nom. Il y a vraiment inka, que sera charkiana, garoche, yergar ou chatroutiam menalou, chermelam toutiam que c'est, ou un honaroutiam nastil bedurima, tsarigima, martuma. Comme Tessarani Marchev, s'assoit devant un paysage, un homme, une fleur ou un fruit, et Pusha Troutiam, Tchermeran Troutiam, Kouinere et Kizere Pendre, de rechercher les lignes et les couleurs avec attention et ferveur, Tchermeran Troutiam. Ah, c'est pas chaleur, ferveur. Ferveur, allons. Yerpek il Rort Hokin, Tcher. Je garde Aïk Panin. Son âme, fière, jamais ne s'était pliée devant ça. Jugil s'est plié. Inke, net nabes, yep angorze, repentenen alver, yep aveli parze, que ketne in sinke. Lui-même, il se sentait au-dessus de la nature. Sincèrement et intérieurement. Voilà, vous savez, caricature alterne. Caricature alterne. Il y a pour Bidi, Khorouatsnet en moi, Amitabes Batmoro, que Khousapi Atke, vous devrez nous voir Betke Yerta, Betke Zé Ashradanki, Penulti Massimpait, Antonique,
Vor Isabelle ist ein Batmoron, Kochosi, Aschrakimantin. Vor Gare, vor Getmene, Antarina Mark. Piente, Adors, Alors, Avanuncida. Adiga Gare, wie Kikin, Match, Iper, Pamme, vor Gebaxi, Gert, Antarnen. Gert, Antarnen, Gertzen, Vorovedev, Schopatzen, Chenki der Aschrati, Jebailan. یه بار دیگه گفته کن بور گاه با دان بودی رنگ هم چنین پات ایرنگ سیرنگ چن خبر ایشون پا کنسیان دومن از یه گاله بوره از یه گان این نجوا پا لجوا در لو سنس او این کنس لجوا خورکی میچ ایرنگ دار با دن پانما بور اینچ کنار ل ل بوده واسی گاله بوره یه ت آردست تکت نروم میچ Գա կատեգորիմը որը անկիդագից գերբով գերտանջար գրլա ասել է որ դանա նաթյուր իլյա գերտություն անպանության մեջ է իլվո իլյա դեջեն վո իվո կիլյե դու վո դանա նաթյուր հետև ապար այնքան արջեն գնար վստահիլ Սահմանումիմը, որը միայն բնության վրա հիմնը բացել, այլ պետք է որ նաև կուլտուր, այսին մշակույթին հետ կապված լա այդ սահմանումը։ Եվ անդեղ անշուշտ չի գա այդ սահմանումը։ Եվ հետա կրական պատ մնալ ուիշ տեղ մնե, կարծեմ էչի մեջ է, որ ես ձեզի չեմ նված։ Եվ որը ու տեղ գտեսնենք ըստիս ինրային հետքը։ Ես է էչ կսան է, պայց կարդեմ չեմ դպած էչ կսան է, պեսին, աչոս էչ ինրայալ է, գսել։ Քրագան ինչունը խոսկին աստվածային և ջդուն հատության շնորին, լատիտերատուր la littérature, grâce à la parole, Trulbididan aurait donné la possibilité pour Jantzane Martoutian Hamay Yezerkin de montrer à l'humanité tout entière son monde intérieur, Ashkar Borir Hokinev, le monde, l'âme, le monde qui était son âme, son moi, ամենագարևոր զոր բիդի ծուցարդրել, լա շոս դա պյուզ ըմպորտանտ կիլար է մոտրե, վիբրը պար վիբրը, ավեկ ավեկսյոն կուրկուրանքով, խնամքով, ավեկ սուան, չմորնալով անոր նվիրագան խորշիքները, սանս ու բլի ելեղը կյալ է պյուզ էլ ոչ մեկ տրտրածում, սանց ու գիոքուն վիբրասյոն, եվ ոչ մեկ երանք ոգուն նյանցը, եվ որում հոյագա պշկեղության տները հիպանարմի միան կրայանության միջոցով, ապշած չլացած մարդության, կե է կիլող է, կանի որ իր պուն Այս մասը հետաքրը կրական է, որ մեր աշխարին ալյուսյոն է, շատ հստատ ալյուսյոն մնեն։ Ինդրային կորձին ալյուսյոն մնեն։ Ես կխորին, որ ծապել է, որ այդ տողերը կրեք գիտեր, ոչ բյան կորություն ինչպես ասինք, այլ հավանապար ավելի շատ պանքի դեր, ու իշ հետ մնալգա և ասկա վերջին գետը բիլիլլա, որ դեր չենք գնալ երկարել ավելի, սապել ազային այր ուր յոթին գհարադարագ է բատմովացքնը, որ դու գոչվի նոջիներում մեջ, դոնլ է սիպրես, սկուդարի շուրջը իրանութին ունգես է, որ վերջերը սկրեցի նոջիներում մեջը, որ գտպվի։ Ուրեմ ան
այդ մոդիներում մեջը շատ նման է ինդրայի ներաշխարհի մեջ եղած երկու ընդարձակվածներ կան նոջիներու մասին։ Եվ այդ պարակային կարելի չէ ասել, որ թվականներով ներաշխարհը դպված էր 1906-ին, նոջիներու մեջը դպված էր 1907-ին, այսինքն մեկ տարի վերջ, կարելի չէ ասել, որ Եսայանը չէր գիտեր ներաշխարհը։ Այդ թեմա կուկա ուղագի ներաշխարհեն, քանի որ անգի առաջ այդ թեմայով պաշտպանել կրված չէին։ Հետևաբար Եսայանի այս գործին մեջ, այո, ինդրայի ըստ վերը կա, յանումվա, դու ինդրա, բայց անշուտ չգա ըստ իս այն խորությունը, որ կսպասենք, որ նաև կզոգվի պոլեմիկի մեջ, որտեղ տեքստին մեջ կա պոլեմիկը, պոլեմիկը, որը չի աջողիր դուրս գալ իր այս պսևդոնիմներու, գերզանուններու բանին մեջ, որպեսզի թարմա իսկական մեծ պամը, պատկերացումը, խնդիրիմը, շրջանիմը մեջ, խնդիրը, հանճարի խնդիրը, այսինքն ինչ ինքնություն պետք է ունենա հայ քրողը, որպեսզի իր արդատությունը ունենա նշանակությունը աշխարհին համար, այս հարցումին Եսայանի պատմասխան չի գտնարգորված աստխանել, քանի որ իր կերպարները բոլորը գեղձեր են։ Ավասիկ այս հարցին վերաբերող, եթե տեսաք ինդրայի խնդիրը հաջողեցան կապել Եսայանին և ամբողջ երրորդ պահը քրագանության ամբողջացուցին։